Պատկերացրեք աշխարհ, որտեղ անձրևը չի ընկնում ջրով, այլ մեթանով։ Որտեղ ափերին թափվող ալիքները կազմված չեն ջրից, այլ հեղուկ եթանից եւ պրոպանից։ Որտեղ ջերմաստիճանը երբեք չի բարձրանում -179 աստիճան Ցելսիուսից բարձր։ Այս աշխարհը գոյություն ունի։ Այն չի գտնվում գիտական ֆանտաստիկայի էջերում։ Այն գտնվում է հենց այնտեղ, երկրից 1.2 միլիարդ կիլոմետր հեռավորության վրա, պտտվելով Սատուրնի շուրջը։ Դա Տիտանն է։ Իսկ այժմ, երբ դուք կարդում եք այս բառերը, նրա ծայրամասային մթնոլորտում լուսանցքները հատում են այնպիսի օրգանական մոլեկուլներ, որոնք կարող են վերափոխել մեր ողջ պատկերացումը կյանքի մասին։ Տիտանը ոչ թե պարզապես արեգակնային համակարգի ամենամեծ լուսինն է Գանիմեդից հետո, այն միակ լուսինն է ողջ հայտնի տիեզերքում, որն ունի խիտ ազոտային մթնոլորտ, նույնիսկ ավելի խիտ, քան երկրինը։ Երբ հոլանդացի աստղագետ Քրիստիան Հյուգենսը 1655 թվականին առաջին անգամ հայտնագործեց այս առեղծվածային աշխարհը, նա չէր կարող նույնիսկ երևակայել, թե ինչպիսի տիեզերական օազիս էր գտել։ 370 տարի անց, երբ Քասինի-Հոյգենս տիեզերանավը հասավ Սատուրնի համակարգ, այն բացահայտեց ճշմարտություն, որը շարժեց աստրոբիոլոգիայի հիմքերը։ Հիմա դուք մտածում եք, ինչպես կարող է կյանքը գոյություն ունենալ այնտեղ, որտեղ ջերմաստիճանը կասեցնում է ջուրը քարի պես։ Սա բացարձակապես ճիշտ հարց է։ Բայց ահա թե ինչու է Տիտանը այդքան հրապուրիչ։ Կյանքը, որը մենք փնտրում ենք, կարող է բացարձակապես տարբեր լեզվով խոսել։ Երկրի վրա կյանքը հիմնված է ջրի վրա։ Մեր օրգանիզմները կազմված են ջրից։ Մեր ԴՆՏ-ն լողում է ջրի մեջ։ Մեր կյանքի ողջ քիմիան կախված է H2O մոլեկուլի յուրահատուկ հատկություններից։ Բայց դա միթե նշանակում է, որ կյանքը պարտադիր պետք է լինի հենց այդպես։ Տիտանի մթնոլորտը կազմված է 95% ազոտից և 5% մեթանից։ Այս մեթանը ենթարկվում է ուլտրամանուշակագույն ճառագայթների ազդեցության, արևից և կազմում է բարդ օրգանական մոլեկուլներ, սկսած եթանից և պրոպանից, մինչև անհավանական բարդ ածխաջրածիններ, որոնք կոչվում են թոլիններ։ Այս թոլինները ստեղծում են հաստ նարնջագույն մշուշ, որը ծածկում է ողջ լուսինը։ Իսկ ներքևում, մակերեսին, գոյություն ունեն բաներ, որոնք կկարծես դուրս են եկել երկրի պատմությունից՝ լճեր և ծովեր։ Բայց այստեղ է հետաքրքիրը։ Այս լճերը չեն լցված ջրով, դրանք լցված են հեղուկ մեթանով և եթանով։ Լիգեա մարե, Կրակեն մարե, Պունգա մարե, այս անունները նշանակում են ծով, և դրանք իսկապես ծովեր են։ Լիգեա մարեն Տիտանի ամենամեծ լճերից մեկը ունի մոտավորապես 400,000 քառակուսի կիլոմետր մակերես։ Սա համեմատելի է Միջին Արևելքի Կասպից ծովի հետ, միայն թե լցված է ածխաջրածիններով։ Երբ 2005 թվականին Հյուգենս գործիքանոցը իջավ Տիտանի մակերեսին, այն հաղորդեց նկարներ, որոնք ցույց էին տալիս կլոր քարեր, որոնք հղկվել էին հեղուկ հոսքերի կողմից։ Մենք տեսանք ձորեր, գետահովիտներ, դելտաներ, ամբողջական հիդրոլոգիական ցիկլ, միայն թե մեթանով։ Պահանջվում է հատուկ միտք, սա իսկապես հասկանալու համար։ Երկրի վրա մենք ունենք ջրի ցիկլ։ Ջուրը գոլորշիանում է օվկիանոսներից, կազմում ամպեր, ընկնում անձրևի տեսքով, հոսում գետերով, վերադառնում օվկիանոս։ Տիտանի վրա գոյություն ունի նույն ցիկլը, միայն թե մեթանի հետ։ Մեթանը գոլորշիանում է լճերից, բարձրանում մթնոլորտ, ընկնում անձրևի տեսքով, հոսում գետերով, վերադառնում լճեր։ Սա միակ հայտնի տեղն է արեգակնային համակարգում, բացի երկրից, որտեղ կա ակտիվ հեղուկի ցիկլ մակերեսին։ Իսկ որտեղ կա հեղուկ, որտեղ կան օրգանական մոլեկուլներ, որտեղ կա էներգիայի հոսք, կարող է լինել նաև կյանք։ Բայց որ տեսակի կյանք։ Երկրի վրա կյանքն օգտագործում է ջուրը որպես լուծիչ։ Մեր բջիջները լիքվորված են ջրային լուծույթներով։ Մեր էնզիմները աշխատում են ջրային միջավայրում։ Սակայն Տիտանի վրա, որտեղ ջերմաստիճանը -179 աստիճան է, ջուրը քար է։ Ջուրը այնտեղ նույնքան կոշտ է, որքան գրանիտը երկրի վրա։ Հակառակը, մեթանը հեղուկ է։ Մեթանը հոսում է։ Մեթանը կարող է լինել այն լուծիչը, որի մեջ տիտանյան կյանքը գոյություն ունի։ 2005 թվականին, երբ Կալիֆոռնիայի տեխնոլոգիական ինստիտուտի և Արիզոնայի համալսարանի գիտնականները վերլուծեցին Կասինիի տվյալները, նրանք նկատեցին ինչ-որ տարօրինակ բան։ Տիտանի մթնոլորտում մեթանը պետք է արագ քայքայվեր ուլտրամանուշակագույն ճառագայթների ազդեցությամբ։ Գիտական հաշվարկներով ողջ մեթանը պետք է անհետանար մի քանի տասնամյակների ընթացքում։ Սակայն մեթանը դեռ այնտեղ է։ Ավելին, այն կայուն է։ Սա նշանակում է, որ ինչ-որ բան պետք է լրացնի մեթանը մթնոլորտ։ Ինչ-որ աղբյուր, ինչ-որ պրոցես։ Երկրի վրա մթնոլորտում օքսիգենը կայուն է, քանի որ բույսերը անընդհատ արտադրում են նոր օքսիգեն ֆոտոսինթեզի միջոցով։ Առանց բույսերի, երկրի օքսիգենը կվերանար հազարավոր տարիների ընթացքում։
Արդյոք տիտանի վրա նմանատիպ բան է տեղի ունենում մեթանի հետ։ Արդյոք կա ինչ-որ կենսաբանական պրոցես, որը արտադրում է մեթան եւ պահպանում մթնոլորտը։ Սա հսկայական հարց է։ 2007 թվականին Կորնելի համալսարանի պրոֆեսոր Ջոնաթան Լուներն առաջարկեց տեսություն, որը գիտական համայնքում ճանաչվեց որպես ազոտոսոմ հիպոթեզ։ Նա ասաց. «Ինչ կլիներ, եթե տիտանի վրա կյանքը չէր օգտագործի ջուր, այլ հեղուկ մեթան որպես լուծիչ։ Ինչ կլիներ, եթե տիտանյան օրգանիզմների թաղանթները ոչ թե կազմված էին ֆոսֆոլիպիդներից, որոնք աշխատում են ջրում, այլ ազոտային հիմքերով միացություններից, որոնք կարող էին ստեղծել խճողարարներ հեղուկ մեթանում։ Նա նույնիսկ հաշվեց, թե ինչպիսի մոլեկուլներ կարող էին կազմել այդպիսի թաղանթներ։ Ակրիլոնիտրիլ։ Այս մոլեկուլը կարող է ինքնակազմակերպվել եւ ստեղծել փոքրիկ պղպճակներ հեղուկ մեթանում, նույն այն, ինչ ֆոսֆոլիպիդները անում են ջրում։ Հիմա պատկերացրեք բջիջ, որը չի ապրում ջրում։ Բջիջ, որի թաղանթը կազմված է ամբողջովին տարբեր մոլեկուլներից, բջիջ, որը մետաբոլիզում է ոչ թե գլյուկոզը օքսիգենի հետ, այլ ստանում է էներգիա ածխաջրածինների քայքայումից հիդրոգենի միջոցով։ Բջիջ, որը բազմանում է -179 աստիճանում։ Սա կլիներ այնպիսի կյանք, որը բացարձակապես օտար է մեզ համար։ Այն ունենար տարբեր քիմիա, տարբեր կառուցվածք, տարբեր սկզբունքներ, բայց դա դեռ կլիներ կյանք։ Կասինի ի տվյալները բացահայտեցին ևս մի անսպասելի բան։ Երբ գիտնականները չափեցին մեթանի եւ հիդրոգենի համամասնությունները տիտանի մակերեսին եւ մթնոլորտում, նրանք գտան անհամապատասխություն։ Մթնոլորտի ստորին շերտերում հիդրոգենի քանակը զգալիորեն ավելի փոքր էր, քան սպասվում էր։ Հիդրոգենը պարզապես անհետանում էր։ Ինչ-որ բան այն սպառում էր։ Իսկ մակերեսին աճեցին ածխաջրածիններ, որոնք չպետք է այնտեղ լինեին, հիմնվելով միայն ֆոտոքիմիական ռեակցիաների վրա։ Աստրոբիոլոգները կոչեցին սա մետաբոլիկ անոմալիա։ Երկրի վրա, երբ բակտերիաները ընդունում են սնունդ եւ արտադրում էներգիա, դրանք սպառում են որոշակի նյութեր եւ արտադրում ուրիշներ։ Օրինակ, աերոբային բակտերիաները սպառում են օքսիգեն եւ գլյուկոզ, արտադրում են ածխածնի երկօքսիդ եւ ջուր։ Տիտանի վրա տեղի ունեցող հիդրոգենի անհետացումը եւ անսպասելի ածխաջրածինների առաջացումը կարող էր լինել համանման պրոցես։ Կարող էր լինել, որ մեթանի վրա հիմնված օրգանիզմներ շնչում էին հիդրոգեն եւ ուտում ածխաջրածիններ։ Բայց սա դեռ ապացույց չէ։ Սա կասկած է, հետազոտություն է։ Գիտնականներն իմանում են, որ կարող են լինել բազմաթիվ ոչ կենսաբանական բացատրություններ այս անոմալիաների համար։ Հնարավոր է, որ վեհագույն ջերմաստիճանի գրադիենտները մթնոլորտում առաջացնեն անսպասելի քիմիական ռեակցիաներ։ Հնարավոր է, որ կան աշխարհաքայքայային պրոցեսներ, որոնք կլանում են հիդրոգեն։ Հնարավոր է նաև, որ մեր չափիչ սարքերը ունեին սխալներ։ Բայց նաև հնարավոր է, որ մենք տեսնում ենք կյանքի առաջին նշանները բացարձակապես օտար աշխարհում։ 2017 թվականին, երբ Քասինին ավարտեց իր պատմական առաքելությունը Սատուրնի համակարգում, նետվելով մոլորակի մթնոլորտ, այն թողեց մեզ ավելի քան 300,000 լուսանկար եւ ավելի քան 500 գիգաբայթ գիտական տվյալներ։ Այդ տվյալների մեջ թաքնված են պատասխաններ, որոնք մենք դեռ չենք գտել։ Տիտանի մակերեսի քարտեզները ցույց են տալիս լճեր, որոնց մակերեսը փոխվում է սեզոնների ընթացքում։ Լճեր, որոնք թերևս ունեն ալիքներ մեթանային քամիներից։ Լճեր, որոնք թերևս տարադրային են ամառը եւ սառչում են ձմռանը, ստեղծելով բրուտ օրգանական նյութերի թավեր։ Իսկ նկատեք, որ այս ամենը տեղի է ունենում մակերեսին, բայց Տիտանն ունի ևս մեկ գաղտնիք՝ թաքնված խորքերում։ Ռադար տվյալները ցույց են տալիս, որ մոտավորապես 100 կիլոմետր խորությամբ կա ամբողջական հեղուկ ջրի օվկիանոս։ Այո, ջուրը։ Ներքևում, սառցե կեղևի տակ, որտեղ ջերմաստիճանը զգալիորեն ավելի տաք է, քան մակերեսին, կարող է գոյություն ունենալ հսկայական ալմաստեր ջրի օվկիանոս, խառնված ամոնիակի հետ, որը պահպանում է նրան հեղուկ վիճակում։ Սա նշանակում է, որ Տիտանի վրա հնարավոր են կյանքի երկու ամբողջովին տարբեր տեսակներ։ Կյանք մակերեսին, հիմնված մեթանի վրա, եւ կյանք խորքերում, հիմնված ջրի վրա։ Պահանջվում է պահ, որպեսզի սա իսկապես ընկալեք։ Մենք գիտենք միայն մեկ տեսակ կյանք՝ երկրի կյանքը։ Կյանք, որը հիմնված է ջրի, ածխածնի, դնթի, սպիտակուցների վրա։ Ամբողջ մեր կենսաբանությունը, ողջ մեր դեղագործությունը, ողջ մեր բժշկությունը հիմնված է այս մեկ օրինակի վրա։ Բայց եթե Տիտանի վրա կա կյանք, որը օգտագործում է ամբողջովին տարբեր քիմիա, դա փոխում է ամեն ինչ։ Դա նշանակում է, որ կյանքը չի սահմանափակվում մեկ բանաձևով։ Դա նշանակում է, որ տիեզերքը կարող է լիքվորված լինել կյանքի տեսակներով, որոնք մենք չենք կարող նույնիսկ երևակայել։
Միացյալ Նահանգների ազգային օդիվացության և տիեզերային վարչության գիտնականներն արդեն պլանավորում են հաջորդ առաքելությունը։ Dragonfly, ռոտորակիր դրոն, որը նախատեսված է թռչել Տիտանի մթնոլորտում և հետազոտել տարբեր տեղեր այդ լուսնի մակերեսին։ Թռիչքն ամեկնում է 2027 թվականին և կհասնի 2036 թվականին։ Այն կկրի գործիքներ, որոնք կվերլուծեն օրգանականնանյութերը, կչափեն մթնոլորտային քիմիան և կփնտրեն կենսակերտերի կյանքի նշաններ։ Բայց անկախ նրանից, թե ինչ կգտնի Dragonfly-ն, Տիտանն արդեն փոխեց մեր աշխարհայացքը։ Մինչև Քասինին մենք գիտենք, որ կյանքը պահանջում էր ջուր։ Հիմա մենք գիտենք, որ կյանքը կարող է օգտագործել հեղուկ մեթան։ Մինչև Քասինին մենք ենթադրում էինք, որ օրգանական քիմիան բարդանում է միայն կենսաբանական պրոցեսների միջոցով։ Հիմա մենք տեսել ենք, որ տիեզերքը ինքնին կարող է լինել քիմիկ, ստեղծելով անհավանական բարդ մոլեկուլներ միայն լույսի և ժամանակի միջոցով։ Մինչև Քասինին մենք կարծում էինք, որ օվկիանոսները գոյություն ունեն միայն Երկրի և Մարսի վրա։ Հիմա մենք գիտենք, որ մեր արևային համակարգը լիքվորված է ստորգետնյա օվկիանոսներով, Եվրոպայի վրա, Էնցելադուսի վրա, Գնդրա, Գանիմեդի վրա և այո, Տիտանի վրա։ Յուրաքանչյուր մեթանային անձրև, որը ընկնում է Լիգեա Մարեի ալիքներին, մեզ հիշեցնում է մի խորհրդածին ճշմարտության մասին։ Կյանքը, այս անհավանական երևույթը, որը վերափոխում է անկենդան նյութը բարդ, ինքնակրկնվող համակարգերի, չի սահմանափակվում մեկ բանաձևով։ Մենք պետք է վերասահմանենք այն, ինչ նշանակում է կենդանի լինել։ Մենք պետք է անցնենք մեր երկրակենտրոն կանխակալություններից և սկսենք մտածել տիեզերական տարողությամբ։ Հայեցակարգը որոնել միայն երկրի տիպի կյանք։ Երկրի տիպի պայմաններում սահմանափակում է մեր տեսողությունը։ Դա նման է դիտելու օվկիանոսը միայն մեկ ալիքի միջոցով և կարծելու, որ դա ողջ ծովն է։ Տիտանը մեզ հրավիրում է ընդարձակել մեր հորիզոնները։ Այն հիշեցնում է, որ տիեզերքը ավելի ստեղծագործ է, քան մենք երբևէ երևակայել ենք։ Այն ցույց է տալիս, որ բնությունը գտնում է ճանապարհներ այնտեղ, որտեղ մենք երբեք չէինք կարծում փնտրել։ Պատկերացրեք հավանականությունը։ Մեր արևային համակարգում մեկ հսկայական գազային մոլորակի շուրջը պտտվող լուսնի վրա -179 աստիճանում հեղուկ մեթանի լճերի ափերին կարող են լինել օրգանիզմներ, որոնք շնչում են հիդրոգեն և սպառում ածխաջրածիններ։ Օրգանիզմներ, որոնց գենետիկ նյութը չէ ԴՆԹ, այլ ինչ-որ այլ բան, որը մենք դեռ չենք պատկերացրել։ Օրգանիզմներ, որոնք հնարավոր է բազմանում են այնպիսի դանդաղությամբ, որ մեկ սերնդի բազմացումը տևում է հարյուրավոր տարիներ։ Կյանք, որը ապրում է այնպիսի ժամանակային մասշտաբով, որը մարդկային պատմությունը դարձնում է պարզապես վայրկենական փայլատակում։ Սա ավելին է, քան գիտական հետաքրքրություն։ Սա փիլիսոփայական իմպերատիվ է։ Եթե Տիտանի վրա կա կյանք, կամ եթե Տիտանի վրա երբևէ կարող է լինել կյանք, դա փոխում է մեր հիմնական հարցերը։ Կյանքը հազվագյուտ երևույթ է, հանդիպող միայն անհավանական բախտի և պայմանների համադրությամբ։ Չէ կյանքը անխուսափելի է, ի հայտ գալով ամենուր, որտեղ էներգիա, նյութ և ժամանակ հանդիպում են բարենպաստ պայմաններում։ Եթե երկրորդն ճիշտ է, ապա մենք ապրում ենք տիեզերքում, որը լիքվորված է կյանքով, տարբեր տեսակներով, տարբեր քիմիաներով, տարբեր ձևերով, որոնք դեռ սպասում են հայտնագործման։ Բայց նույնիսկ եթե Տիտանի վրա այսօր չկա կյանք, այն դեռ պահպանում է իր նշանակությունը։ Այն ունի ամբողջ բաղադրամասները՝ հեղուկ լուծիչ, մեթան, օրգանական մոլեկուլներ, թոլիններ, ածխաջրածիններ, նույնիսկ ամինաթթուները, որոնք հայտնագործվել են մթնոլորտում։ Էներգիայի աղբյուրներ, արևային ճառագայթություն, դիդելային ջեռոցում Սատուրնից, ռադիոակտիվ քայքայում Խորքում։ Եվ ժամանակ՝ միլիարդավոր տարիներ։ Տիտանն իր փոքր մասշտաբով ներկայացնում է քիմիական լաբորատորիա, որտեղ տիեզերքը կատարում է պրեբիոտիկ քիմիայի փորձեր։ Երբ դուք լսում եք պրեբիոտիկ քիմիա արտահայտությունը, հավանաբար մտածում եք հին երկրի մասին։ Մտածում եք խավարուն օվկիանոսների, հրաբխային կղզիների, կայծակների մասին, որոնք ցատկում են նախնական մթնոլորտի միջով։ Բայց հիմա պատկերացրեք նույն պրոցեսները տեղի ունենալով -179 աստիճանում։ Հեղուկ մեթանի լճերի մեջ, ուր օրգանական քիմիան տարածվում է ոչ թե ջրային լուծույթներում, այլ ածխաջրածինային ծովերում։ Սա Տիտանն է։ Եվ սա հավանաբար ամենամեծ բնական քիմիական լաբորատորիան է, որը մենք երբևէ կուսումնասիրենք։ Վերադառնանք Երկիր, 4 միլիարդ տարի անց։ 1952 թվականին Չիկագոյի համալսարանի երիտասարդ ասպիրանտ Սթենլի Միլլերը կատարեց փորձ, որը հիմնովին փոխեց մեր պատկերացումները կյանքի ծագման մասին։ Նա վերցրեց ապակյա բալոն, լցրեց այն գազերով, մեթան, ամոնիակ, հիդրոգեն և ջրային գոլորշի։ Այս խառնուրդը պետք է նմանակեր նախնական Երկրի մթնոլորտին։
Ապա նա անցկացրեց էլեկտրական կայծակներ այդ գազերի միջով, նմանակերելով կայծակները։ Մեկ շաբաթ անց, երբ նա վերլուծեց արդյունքները, նա հայտնագործեց ինչ-որ անհավանական բան։ Անկենդան գազերից ի հայտ էին եկել օրգանական մոլեկուլներ։ Ավելին, ամինաթթուներ, կյանքի հիմնական շինանյութերը։ Միլերի փորձը դարձավ կենսաբանության պատմության ամենանշանակալից ցուցադրություններից մեկը։ Այն ցույց տվեց, որ կյանքի քիմիան չի պահանջում հրաշք։ Այն պահանջում է էներգիա, պարզ մոլեկուլներ եւ ժամանակ։ Բնությունը ինքնին կարող է լինել քիմի, բայց Միլերի փորձը կատարվեց երկրի պայմաններում, ջրային լուծույթներում, սենյակային ջերմաստիճանում։ Իսկ ինչ կլիներ, եթե կատարեինք նույն փորձը տիտանի պայմաններում։ 2016 թվականին ֆրանսիական տիեզերական գործակալության եւ Պարիզի համալսարանի գիտնականները հենց սա էլ արեցին։ Նրանք կառուցեցին հատուկ խցիկ, որը կարող էր նմանակել տիտանի պայմանները։ -179 աստիճան ջերմաստիճան, հեղուկ մեթանի եւ էթանի խառնուրդ, ազոտային մթնոլորտ։ Ապա նրանք ճառագայթեցին այդ խառնուրդը ուլտրամանուշակագույն լույսով, նմանակերելով արեգակի ճառագայթությունը տիտանի մթնոլորտում։ Արդյունքները գերազանցեցին սպասումները։ Հեղուկ մեթանում սկսեցին ի հայտ գալ բարդ օրգանական մոլեկուլներ։ Ոչ միայն պարզ ածխաջրածիններ, այլ նաև ամինաթթուների նախադեպեր, նյութեր, որոնք կարող էին հետագայում վերափոխվել կենսաբանական կառուցվածքների մեջ։ Ավելին, այս մոլեկուլները ցույց էին տալիս ինքնակազմակերպման նշաններ։ Նրանք խմբավորվում էին միասին, ստեղծելով փոքրիկ կաթիլներ, որոնք լողում էին հեղուկ մեթանում։ Սա նման էր պրիմիտիվ թաղանթների առաջացմանը, առանց ցանկացած կենդանի օրգանիզմի։ Պահվեք այստեղ մի րոպե։ Հասկացեք, թե ինչ է սա նշանակում։ -179 աստիճանում, հեղուկ մեթանում անկենդան քիմիական ռեակցիաները ստեղծում են կառուցվածքներ, որոնք հիշեցնում են կենդանի բջիջների բաղադրիչները։ Սա նշանակում է, որ տիտանի վրա հենց հիմա հնարավոր է տեղի են ունենում նույն պրոցեսները, որոնք հազարավոր միլիոնավոր տարիներ առաջ տվեցին սկիզբ կյանքին երկրի վրա։ Միայն թե այդտեղ դրանք տեղի են ունենում տարբեր լեզվով, մեթանի լեզվով։ Գիտնականները կոչում են այս մոլեկուլները պրեբիոտիկ տոմսեր։ Դրանք դեռ կենդանի չեն, բայց դրանք կյանքի դեմ ձգտող քիմիա են։ Երկրի վրա մոտավորապես 4 միլիարդ տարի առաջ այս տեսակի մոլեկուլները հավաքվեցին նախնական օվկիանոսներում։ Դրանք համախմբվեցին, ռեակցիա մտան միմյանց հետ եւ այնուհետեւ ինչ-որ կրիտիկական պահի դրանք անցան անկենդանից կենդանի, ստեղծելով առաջին ինքնակրկնվող համակարգերը։ Մենք չգիտենք ճշգրիտ պահը, երբ սա տեղի ունեցավ։ Մենք չգիտենք ճշգրիտ մեխանիզմը, բայց մենք գիտենք, որ դա տեղի ունեցավ, քանի որ մենք այստեղ ենք, իսկ տիտանի վրա։ Կասինիի սպեկտրոմետրը հայտնագործեց մոլեկուլներ, որոնք գոյություն չպետք է ունենային։ Բենզենի օղակներ, պոլիցիկլիկ արոմատիկ ածխաջրածիններ։ Նույնիսկ ծանր օրգանական միացություններ, որոնց մոլեկուլային զանգվածը գերազանցում էր մի քանի 100 ատոմների դալտոն։ Սրանք այնպիսի մոլեկուլներ են, որոնց ստեղծումը պահանջում է բարդ քիմիական ճանապարհներ։ Ճանապարհներ, որոնք երկրի վրա սովորաբար հանդիպում են կենսաբանական համատեքստերում։ 2015 թվականին Գերմանիայի Մաքս Պլանկի արևային համակարգի հետազոտությունների ինստիտուտի թիմը հրապարակեց ուսումնասիրություն, որը վերլուծում էր տիտանի մթնոլորտի վերին շերտերում հայտնագործված օրգանական մոլեկուլների բարդությունը։ Նրանք գտան, որ այդտեղ կան մոլեկուլներ, որոնք պարունակում են մինչև 12 ածխածնի ատոմներ, 5 ազոտի ատոմներ եւ բազմաթիվ ջրածնի ատոմներ։ Այս մոլեկուլները կոչվում են թոլիններ, եւ դրանք ստեղծում են այն նարնջագույն մշուշը, որը ծածկում է ամբողջ լուսինը։ Բայց թոլինները միայն սկիզբն են։ Երբ այս մոլեկուլները իջնում են ներքև, դեպի տիտանի ավելի ցուրտ շերտեր, դրանք շարունակում են ռեակցիա մտնել։ Դրանք կուտակվում են աերոզոլների մեջ, դրանք նստվում են մակերեսին, եւ երբ դրանք հասնում են մեթանային լճերին, դրանք լուծվում են հեղուկում եւ սկսում ավելի բարդ քիմիական տրանսֆորմացիաներ։ Պատկերացրեք թոլինների աղբյուրներ, որոնք անընդհատ թափվում են երկնքից, լցնելով լճերը օրգանական նյութերով։ Սա նման է անհատակ մատակարարման համակարգի։ Հիմա եկեք մասշտաբավորենք։ Եկեք դիտենք ոչ թե անհատական մոլեկուլները, այլ ողջ համակարգը։ Տիտանի վերևում, մթնոլորտի վերին շերտերում, արևային ուլտրամանուշակագույն ճառագայթությունը քայքայում է մեթանի մոլեկուլները։ Սա ստեղծում է ազատ ռադիկալներ, խիստ ռեակտիվ քիմիական մասնիկներ, որոնք անմիջապես սկսում են միանալ ուրիշ մոլեկուլների հետ։ Եթան, պրոպան, բութան, բենզեն, տոլուեն, սիանիդներ, ացետիլեն, ողջ քիմիական ալֆավիտ ի հայտ է գալիս։ Այս մոլեկուլները իջնում են ներքև։ Որոշները կազմում են պինդ մասնիկներ եւ դառնում աերոզոլներ։ Ուրիշները մնում են գազային ձևով եւ շարունակում իջնել։
Երբ նրանք հասնում են ստորին մթնոլորտ, որտեղ ջերմաստիճանը ավելի ցուրտ է, որոշ գազեր կոնդենսացվում են հեղուկ կաթիլների մեջ։ Մեթանի անձրև։ Այս անձրևի կաթիլները լիքվորված են լուծված օրգանական նյութերով։ Երբ դրանք ընկնում են լճերի մեջ, դրանք բերում են իրենց հետ բարդ քիմիական բեռ։ Լճերի մակերեսին տեղի է ունենում ևս մեկ բան։ Եթանը, որը ավելի ծանր է, քան մեթանը, կուտակվում է ստորին շերտերում։ Մեթանը մնում է վերևում։ Սա ստեղծում է շերտավորում։ Իսկ այս տարբեր շերտերում գոյություն ունեն տարբեր քիմիական պայմաններ, տարբեր լուծվողություններ, տարբեր ռեակցիաներ։ Լիգեամարեն դառնում է հսկայական քիմիական ռեակտոր, որտեղ միլիարդավոր մոլեկուլներ փոխազդում են միմյանց հետ։ Բայց սա դեռ միայն մեթանային շրջանառությունն է։ Խորքում 100 կիլոմետր ներքև Սառցե կեղևի տակ կա մեկ այլ աշխարհ՝ ջրային օվկիանոս։ Ռադար տվյալները ցույց են տալիս, որ այս օվկիանոսի խորությունը կարող է լինել մի քանի 100 կիլոմետր։ Այն խառնված է ամոնիակի հետ, որը գործում է որպես հակասառչիչ եւ պահպանում ջուրը հեղուկ վիճակում, չնայած ցուրտ ջերմաստիճանին։ Եվ այստեղ, այս ստորերպրյա ծովում, կան պայմաններ, որոնք ավելի նման են երկրին։ Մտածեք սա. երկու շերտ, վերևում մեթանային աշխարհ, ներքևում ջրային աշխարհ, եւ միջև դրանք Սառցե կեղև, որը հավանաբար ունի ճաքեր, ծակեր, թունելներ։ Հնարավոր է, որ երկու աշխարհները շփվում են։ Հնարավոր է, որ մեթանը թափանցում է ներքև, իսկ ջուրը բարձրանում է վերև։ Հնարավոր է, որ կան տարածքներ, որտեղ ջուրը եւ մեթանը հանդիպում են, ստեղծելով յուրահատուկ միջերես, որտեղ տարբեր քիմիաները կարող են փոխազդել։ 170 աստիճանի տարբերությունը Տիտանի մակերեսի եւ Խորին օվկիանոսի միջև ստեղծում է ջերմաստիճանի գրադիենտ։ Եվ որտեղ կա ջերմաստիճանի գրադիենտ, կա էներգիայի հոսք։ Տաքությունը հոսում է դեպի ցուրտ, եւ այս էներգիայի հոսքը կարող է շարժել քիմիական ռեակցիաները։ Երկրի վրա, խորասույդ օվկիանոսների հատակին, կան հիդրոթերմալ անցքեր, որտեղ տաք ջուրը ցայտում է ծովի հատակից։ Այս անցքերի շուրջ ստեղծվել են ամբողջական էկոհամակարգեր, կենսաբանական համայնքներ, որոնք ապրում են ոչ թե արևային լույսից, այլ քիմիական էներգիայից։ Արդյոք Տիտանի ստորգետնյա օվկիանոսում կան նմանատիպ հիդրոթերմալ համակարգեր։ Արդյոք տաք ջուրը բարձրանում է ներքևից, խառնվում ամոնիակի հետ եւ ստեղծում պայմաններ, որոնք կարող են աջակցել կյանքին։ Մենք դեռ չգիտենք, բայց հավանականությունը գոյություն ունի, եւ եթե այդտեղ կա կյանք, այն կլինի ջրի վրա հիմնված, հենց ինչպես երկրի վրա։ Այն կունենա ԴՆԹ, սպիտակուցներ, բջիջներ։ Այն կլինի կյանք, որը մենք կկարողանանք ճանաչել։ Բայց վերևում, մեթանային լճերում, եթե այդտեղ կա կյանք, այն կլինի ամբողջովին օտար։ Այն կունենա տարբեր քիմիա, տարբեր մետաբոլիզմ, տարբեր կառուցվածք։ Այն չի օգտագործի ԴՆԹ, որովհետև ԴՆԹ-ն կայուն չէ հեղուկ մեթանում։ Այն չի օգտագործի սպիտակուցներ, որովհետև սպիտակուցները պահանջում են ջրային միջավայր։ Այն կստեղծի իր սեփական մոլեկուլները, իր սեփական համակարգերը, իր սեփական կենսաբանական լեզուն։ 2017 թվականին Ճապոնիայի Տոկիո համալսարանի գիտնականները կատարեցին համակարգչային մոդելավորում, որը ցույց տվեց, թե ինչպես կարող էին վարվել ինքնակազմակերպվող համակարգերը հեղուկ մեթանում։ Նրանք օգտագործեցին մոլեկուլային դինամիկայի սիմուլյացիաներ, հետևելու թե ինչպես օրգանական մոլեկուլները փոխազդում են մեթանի մեջ -179 աստիճանում։ Արդյունքները ցույց տվեցին, որ որոշ մոլեկուլները, հատկապես դրանք, որոնք պարունակում էին ազոտ եւ ցիկլիկ կառուցվածքներ, կարող էին ինքնավար կազմել պղպճակներ։ Այս պղպճակները չէին նման ֆոսֆոլիպիդային թաղանթներին, որոնք մենք տեսնում ենք երկրի բջիջներում։ Դրանք ավելի պարզ էին, ավելի փխրուն էին, ավելի դինամիկ էին, բայց դրանք կատարում էին նույն ֆունկցիան։ Դրանք ստեղծում էին սահման միջավայրի եւ ներքին տարածության միջև։ Դրանք թույլ էին տալիս որոշ մոլեկուլների անցնել ներս, մինչդեռ ուրիշները պահում էին դրսում։ Դրանք ստեղծում էին մանր միկրոկոսմոս, որտեղ քիմիական ռեակցիաները կարող էին տեղի ունենալ առանձնացված միջավայրում։ Հիմա պատկերացեք, միլիարդավոր այս պղպճակները լողում են Լիգեամարեի մեթանային ալիքներում։ Յուրաքանչյուր պղպճակ պարունակում է յուրահատուկ քիմիական խառնուրդ։ Որոշները պարունակում են մոլեկուլներ, որոնք կարող են կատալիզել ռեակցիաներ։ Ուրիշները պարունակում են մոլեկուլներ, որոնք կարող են պահպանել էներգիա։ Կան նաև դրանք, որոնք պարունակում են մոլեկուլներ, որոնք կարող են իրենց պատճենել։ Եվ ժամանակի ընթացքում, միլիարդավոր տարիների ընթացքում, բնական ընտրությունը կարող է գործել նույնիսկ այս պրեբիոտիկ մակարդակում։ Պղճակները, որոնք կարողանում են ավելի լավ պահպանել իրենց ներքին քիմիան, կկարողանան ավելի երկար գոյություն ունենալ։ Պղճակները, որոնք կարողանում են ստեղծել իրենց պատճեններ, կբազմանան։ Պղպճակները, որոնք կարողանում են օգտագործել էներգիան իրենց շրջապատից, կունենան առավելություն։
Եվ աստիճանաբար, քայլ առ քայլ, սերունդ առ սերունդ, այս համակարգերը կարող են բարդանալ։ Նրանք կարող են զարգացնել ավելի բարդ մոլեկուլներ, ավելի բարդ կառուցվածքներ, ավելի բարդ վարքագիծ։ Սա պահանջում է ժամանակ։ Երկրի վրա անցավ մոտավորապես 500 միլիոն տարի, նախքան պարզ օրգանական մոլեկուլներից հայտնվեցին առաջին ինքնակրկնվող համակարգերը։ Ապա ևս 3 միլիարդ տարի անցավ, նախքան այս պարզ բջիջները զարգացան բարդ բազմաբջջային օրգանիզմների մեջ։ Տիտանի վրա, որտեղ ամեն ինչ տեղի է ունենում այնքան ավելի դանդաղ պատճառով ցուրտ ջերմաստիճանի, պրոցեսը կարող է լինել նույնիսկ ավելի երկար։ Հնարավոր է, որ Տիտանի վրա դեռ կյանքը չի հասել նույնիսկ առաջին քայլերին, կամ հնարավոր է, որ այն արդեն գտնվում է մեր երկրի առաջին բջիջների փուլում, կամ հավանաբար Տիտանի վրա կյանքը երբեք չի առաջանա եւ այն կմնա անապրելի աշխարհ։ Բայց անկախ նրանից, թե որն է ճշմարտությունը, Տիտանը մեզ ընձեռում է ամենաթանկ նվերը՝ հեռանկարը։ Այն ցույց է տալիս մեզ, թե ինչպիսին կարող էր լինել երկիրը նախքան կյանքի ծագումը։ Այն ցույց է տալիս մեզ, թե ինչպես պարզ քիմիան կարող է զարգանալ բարդության մեջ։ Այն ցույց է տալիս մեզ, որ տիեզերքը լի է անսպասելի հնարավորություններով։ 2016 թվականին Ֆլորիդայի համալսարանի աստրոբիոլոգները կազմեցին մանրամասն քարտեզ Տիտանի օրգանական նյութերի բաշխման։ Նրանք օգտագործեցին Քասինիի բազմաթիվ տարիների տվյալները և ստեղծեցին մոդել, որը ցույց էր տալիս, թե որտեղ են կենտրոնացած ամենաբարդ մոլեկուլները։ Արդյունքները ցնցող էին։ Ամենաբարդ օրգանական նյութերը գտնվում էին ոչ թե մթնոլորտի վերին շերտերում, որտեղ դրանք ստեղծվում էին, այլ հատուկ տեղերում մակերեսին։ Հատկապես դրանք կենտրոնացված էին լճերի և ծովերի հարևանությամբ։ Նաև դրանք կուտակվում էին թարմ կրատերների շուրջը, որտեղ բախումները կարող էին բացել երկրի խորքերը։ Իսկ ամենահետաքրքիրը, դրանք հայտնագործվեցին երկու հատուկ տարածքներում՝ Էքսանադու շրջանում և Շանգրի-Լա ռեգիոնում, որտեղ կարծես կային հին ջրի հետքեր։ Ջուր, ասում եմ ջուր, ոչ թե մեթան։ Իսկական ջուր, որը հնարավոր է ծագել ներքևից, ստորերկրյա օվկիանոսից։ Սա բացում է հրապուրիչ սցենար։ Եթե նախկինում կային տարածքներ, որտեղ ջուրը բարձրացավ մակերեսին, եւ եթե այդ ջուրը խառնվեց մեթանի հետ, ապա այդտեղ կարող էր ստեղծվել յուրահատուկ միջավայր։ Միջավայր, որտեղ երկու տիպի քիմիան կարող էին փոխազդել՝ ջրային քիմիա եւ մեթանային քիմիա միասին։ Սա կարող էր ստեղծել անհավանական բազմազանություն քիմիական միացությունների, եւ բազմազանությունը կյանքի ծագման համար կարևոր պայման է։ Նկատեք համեմատությունը երկրի հետ։ Երկրի վրա 4 միլիարդ տարի առաջ մենք ունեինք օվկիանոսներ, մթնոլորտ եւ էներգիայի աղբյուրներ։ Տիտանի վրա նույնը։ Երկրի վրա մեթանը գոլորշանում էր վերև, ստեղծում պարզ օրգանական մոլեկուլներ, ապա իջնում էր ներքև։ Տիտանի վրա նույնը։ Երկրի վրա այդ մոլեկուլները կուտակվում էին ջրում, ստեղծում ավելի բարդ կառուցվածքներ։ Տիտանի վրա նրանք կուտակվում են մեթանում։ Տարբերությունը միայն լուծիչն է։ Հիմնական սկզբունքները նույնն են։ Սա հրապուրիչ փիլիսոփայական հարց է բարդացնում։ Արդյոք կյանքը յուրահատուկ երևույթ է, որը ի հայտ է գալիս միայն երկրի տիպի պայմաններում։ Չէ, կյանքը ավելի համընդհանուր սկզբունք է, ի հայտ գալիս ուր էլ որ լինեն էներգիա, նյութ եւ ժամանակ։ Եթե երկրորդը ճիշտ է, ապա կյանքը կարող է ունենալ անհամար դեմքեր։ Ջրային կյանք երկրի վրա, մեթանային կյանք Տիտանի վրա, ամոնիակային կյանք մի այլ աշխարհում, սիլիկոնային կյանք որևէ էկզոմոլորակի վրա։ Բայց մենք դեռ չգիտենք պատասխանը։ Մենք ունենք միայն մեկ օրինակ կյանքի՝ երկրինը, եւ դա մեր ամենամեծ սահմանափակումն է։ Երբ դուք գիտեք միայն մեկ ճանապարհ ինչ-որ բանի հասնելու, դուք կարող եք կարծել, որ սա միակ ճանապարհն է։ Բայց երբ դուք հայտնագործում եք երկրորդ ճանապարհ, ամբողջ ձեր հեռանկարը փոխվում է։ Դուք սկսում եք տեսնել օրինաչափություններ, սկզբունքներ, համընդհանուր ճշմարտություններ։ Տիտանը կարող է լինել այդ երկրորդ ճանապարհը, կամ թերևս ոչ։ Թերևս Տիտանը կմնա անապրելի աշխարհ, լի պրեբիոտիկ քիմիայով, բայց երբեք չհասնող կյանքի սահմանագծին։ Թերևս պահանջվող պայմանները այդքան հատուկ են, այդքան նուրբ են, որ կյանքը իսկապես հազվագյուտ երևույթ է։ Բայց նույնիսկ եթե այդպես է, Տիտանը դեռ ունի անգնահատելի արժեք։ Այն մեզ ցույց է տալիս, թե որքան հեռու կարող է հասնել անկենդան քիմիան առանց կյանքի։ Այն մեզ ցույց է տալիս, որ օրգանական բարդությունը կարող է առաջանալ ինքնաբուխ, առանց կենսաբանական ուղղության։ Այն մեզ ցույց է տալիս, որ բնությունը խիստ ստեղծագործ քիմիկ է։ Իսկ սա մեզ օգնում է հասկանալ, թե ինչպես կյանքը կարող է ծագել ուր էլ որ լինի տիեզերքում։
2022 թվականին Արևմտյան Վաշինգտոնի համալսարանի և Քեմբրիջի համալսարանի գիտնականները համատեղ ուսումնասիրություն հրապարակեցին, որը քննարկում էր կյանքի համընդհանուր սահմանման խնդիրը։ Նրանք ասացին. «Մենք չենք կարող սահմանել կյանքը միայն երկլիօրինակի հիման վրա։ Մենք պետք է ստեղծենք ավելի լայն սահմանում, որը ներառում է բոլոր հնարավոր տեսակները»։ Նրանք առաջարկեցին, որ կյանքը սահմանվի որպես ինքնակայուն քիմիական համակարգ, որը կարող է ենթարկվել դարվինյան էվոլյուցիայի։ Սա համեմատաբար պարզ սահմանում է, բայց այն ներառում է հիմնական էությունը։ Կյանքը պետք է կարողանա պահպանել ինքն իրեն, այն պետք է կարողանա վերարտադրվել, իսկ այն պետք է ունենա փոփոխականություն եւ ընտրություն։ Եթե համակարգը բավարարում է այս երեք պայմանները, ապա այն կենդանի է, անկախ դրանից, թե ինչ քիմիան է օգտագործում, թե ինչ ծմոլեկուլներ է պարունակում կամ թե որտեղ է գտնվում։ Այս սահմանմամբ Տիտանի վրա կարող է լինել կյանք, կամ թերևս ոչ այժմ, բայց ապագայում։ Կամ հնարավոր է, որ Տիտանը գտնվում է կյանքի եւ ոչ կյանքի միջև, ունենալով համակարգեր, որոնք մասամբ բավարարում են այդ պայմանները, բայց դեռ չեն անցել մսահմանագիծը։ Պրոտոկյանք, ակնհարիկ կյանք։ Քիմիա մկ, որը երազում է դառնալ կենսաբանություն։ Երբ մենք մտածում ենք կյանքի մասին այս ավելի լայն հեռանկարով, Տիտանը դառնում է հսկայական փորձարարական կայան։ Աստվածային լաբորատորիա, որտեղ տիեզերքը անցկացնում է իր փորձերը։ Ահա թե ինչպես կարող է խոսել կյանքը մեթանի լեզվով։ Ահա թե ինչպես կարող է աշխատել մետաբոլիզմը -179 աստիճանում։ Ահա թե ինչպես կարող են ինքնակազմակերպվել բարդ համակարգերը ածխաջրածինային միջավայրում։ Մենք չեմ դեռ տեսել վերջնական արդյունքը։ Dragonfly առաքելությունը, որը մեկնելու է 2027 թվականին, կլինի մեր հաջորդ բացահայտումը։ Այն կթռչի Տիտանի երկնքում, կիջնի տարբեր տեղերում, կվերցնի նմունմուշներ, կվերլուծի քիմիական կազմը, այն կփնտրի կենսակերտեր, այն կփնտրի քիմիական անոմալիաներ, որոնք կարող են նշանակել կենսաբանական ակտիվություն։ Այն կփնտրի ապացույցներ կյանքի, որը տարբեր է ամեն ինչից, ինչ մենք երբևէ տեսել ենք։ Բայց թույլ տվեք խոսել մի պահ այն մասին, թե ինչու է սա այդքան կարևոր, ավելի լայն իմաստով։ Բացահայտումը, որ կյանքը կարող է գոյություն ունենալ Տիտանի վրա, կնշանակի, որ կյանքը ոչ թե հազվագյուտ պատահականություն է, այլ տիեզերքի բնական հատկությունը։ Դա կնշանակի, որ բազմամիլիարդավոր այլ աշխարհներում, որոնք ունեն էներգիա եւ նյութ, կարող է նույնպես առաջանալ կյանք։ Դա կնշանակի, որ մենք չենք մենակ։ Իսկ եթե այդ կյանքը տարբեր է մեր կյանքից, եթե այն օգտագործում է տարբեր քիմիա, տարբեր մոլեկուլներ, տարբեր սկզբունքներ, դա նույնիսկ ավելի խորը նշանակություն ունի։ Դա նշանակում է, որ կյանքը չի սահմանափակվում մեկ բանաձևով։ Դա նշանակում է, որ տիեզերքը լիքֆորված է անսպասելի հնարավորություններով։ Դա նշանակում է, որ երբ մենք նայում ենք դեպի աստղերը, մենք պետք է եզրափակենք, չգիտենք, թե ինչ կարող է գոյություն ունենալ այդտեղ։ Կյանքը, որը շնչում է մեթան, կյանքը, որը լողում է սիլիկոնային ծովերում, կյանքը, որը ապրում է պլազմայի մեջ աստղերի մթնոլորտներում, կյանքը, որը գոյություն ունի որպես մագնիսական դաշտեր միջաստղային տիեզերքում։ Այս բոլորը հնարավոր է։ Տիտանը մեզ սովորեցնում է, որ մեր երևակայությունը չպետք է սահմանափակի մեզ։ Բնությունը ավելի ստեղծագործ է, քան մեր երազանքները, բայց մենք պետք է լինենք նաև զգույշ։ Գիտական համայնքը սովորել է չանել նախանձախնդիր եզրակացություններ։ Յուրաքանչյուր անոմալիա չի նշանակում կյանք։ Յուրաքանչյուր անհասկանալի ֆենոմեն չի լինում կենսաբանական ծագման։ Պահանջվում է խիստ ապացույց, կրկնվող դիտումներ, բացառում այլ բացատրությունների։ Գիտությունը չի շարժվում հուզմունքներով, այլ ապացույցներով։ Հետևաբար, մինչդեռ Տիտանը ցուցաբերում է հրապուրիչ նշաններ, մենք պետք է մնանք զգույշ։ Մենք պետք է շարունակենք ուսումնասիրել, չափել, վերլուծել։ Մենք պետք է ուղարկենք ավելի շատ առաքելություններ, ավելի լավ գործիքներ, ավելի խորը հետազոտություններ։ Միայն ժամանակի ընթացքում, միայն անընդհատ դիտումների միջոցով մենք կկարողանանք պատասխանել հիմնական հարցին. կա արդյոք Տիտանի վրա կյանք։ Բայց անկախ պատասխանից Տիտանն արդեն մեզ փոխել է։ Այն ընդլայնել է մեր հեռանկարը, այն բացել է մեր միտքը նոր հնարավորությունների, այն հիշեցրել է, որ տիեզերքը անհատակ հայտնագործությունների արկղ է։ Եվ ամենակարևորը, այն հիշեցրել է մեզ, որ մենք դեռ սկզբում ենք։ Մենք դեռ շատ բան ունենք սովորելու կյանքի, տիեզերքի եւ մեր սեփական տեղի մասին այս հսկայական կոսմոսի մեջ։ Յուրաքանչյուր անձրևի կաթիլ, որը ընկնում է Լիգեա մարեի մեթանային ալիքների վրա, տանում է իր հետ այս խորհուրդը։ Յուրաքանչյուր թոլինային աերոզոլ, որը նստում է Շանգրիլայի դյունների վրա, պահպանում է հավանականություն։
Յուրաքանչյուր օրգանական մոլեկուլ, որը լողում է այդ օտար լճերում, կարող է լինել անսպասելի պատմության մասնիկ։ Մենք կսպասենք Dragonfly-ին։ Մենք կվերլուծենք տվյալները։ Մենք կշարունակենք փնտրել, քանի որ Տիտանը խոստանում է ինչ-որ բան անհավանական։ Ոչ թե վերջնական պատասխաններ, այլ ավելի խորը հարցեր։ Ոչ թե վստահություն, այլ հրապուրիչ անորոշություն։ Ոչ թե փակված պատմություն, այլ դեռ չգրված գլուխներ։ Եվ երբ 2036 թվականին Dragonfly-ն վերջապես իջնի այդ օտար մակերեսին, երբ այն սկսի վերլուծել Տիտանի գաղտնիքները, մենք կլինենք այնտեղ, նայելով, սպասելով, հուսահատորեն ցանկանալով հասկանալ։ Քանի որ Տիտանը ոչ թե միայն լուսին է, այն հայելի է, որը ցույց է տալիս մեզ ինքներս մեզ։ Այն պատուհան է դեպի այն, ինչ հնարավոր է։ Այն հրավեր է դեպի անվերջ հայտնագործությունների ճանապարհորդություն։ 2036 թվական։ Թվով, որը թվում է հեռավոր, բայց իրականում այն միայն 12 տարի հեռու է այս պահից։ Երբ Dragonfly-ն վերջապես կհպվի Տիտանի մթնոլորտին, ավելի քան 9 տարի կանցնի նրա ճանապարհորդությունից, ավելի քան 2 միլիարդ կիլոմետր տիեզերական դատարկության միջով։ Բայց երբ այն վերջապես իջնի, երբ նրա 8 ռոտորը սկսի պտտվել Տիտանի խիտ ազոտային մթնոլորտում, այն կունենա մեկ առաքելություն՝ պատասխանել հարցին, որը մարդկությունը տանջել է հազարավոր տարիներ։ Մենք մենակ ենք։ Բայց եկեք ճշգրիտ լինենք այն մասին, թե ինչ կանի Dragonfly-ն։ Սա ոչ թե պարզապես ռովեր է, որը շարժվում է մակերեսով։ Սա ոչ թե ստատիկ լանդեր է, որը նստած է մեկ տեղում։ Dragonfly-ն քվադրոկոպտեր դրոն է, նախագծված թռչելու Տիտանի երկնքում։ Ինչու թռչել։ Քանի որ Տիտանի մթնոլորտը այնքան խիտ է եւ գրավիտացիան այնքան թույլ է, որ թռիչքը այնտեղ ավելի հեշտ է, քան Երկրի վրա։ Տիտանի մթնոլորտի խտությունը 4 անգամ ավելի մեծ է, քան Երկրինը, մինչդեռ գրավիտացիան միայն 7-րդ մասն է Երկրի գրավիտացիայի։ Պատկերացրեք դրա հնարավորությունները։ Dragonfly-ն կկարողանա թռչել ուղիղ գծով 119 կիլոմետր միայն 1 ժամում։ Այն կկարողանա վերադառնալ նախկին տեղեր վերահաստատելու դիտումները։ Այն կկարողանա ուսումնասիրել տարբեր տիպի տեղանքներ՝ ձյուներ, հարթավայրեր, լճերի ափեր, կրատերներ։ Իսկ ամենակարևորը, այն կկարողանա կողմնորոշվել արագ, երբ գտնի հետաքրքիր ինչ-որ բան։ Առաքելության նախնական պլանը նախատեսում է տեսուչական թռիչքներ 2 տարվա ընթացքում։ Dragonfly-ն կիջնի Շանգրի-Լայի էկվատորային դյունային դաշտերում, նույն տարածաշրջանում, որտեղ Հոյգենսը իջավ 2005 թվականին։ Բայց ի տարբերություն Հոյգենսի, որը գործեց միայն մի քանի ժամ, Dragonfly-ն կմնա ակտիվ հարյուրավոր երկրային օրեր։ Եվ այն կանցնի ավելի քան 170 կիլոմետր, ուղղվելով դեպի Սելք կրատերը։ Ինչու Սելք կրատեր։ Քանի որ այս տեղը եզակի գեոլոգիական պատմություն ունի։ Մոտավորապես 1 միլիարդ տարի առաջ հսկայական աստերոիդ կամ կոմետ բախվեց Տիտանի մակերեսին այս կետում։ Բախումի էներգիան այնքան հզոր էր, որ այն հալեցրեց սառցեկեղևը։ Ջուր բարձրացավ խորքերից։ Կարող է նույնիսկ լինել, որ հեղուկ ջուրը գոյություն ունեցավ մակերեսին հազարավոր տարիների ընթացքում նախքան կրկին սառչելու։ Եվ այդ ժամանակահատվածում, եթե ջուրը խառնվեց մեթանիի հետ, եթե ստորգետնյա օվկիանոսից բարձրացան օրգանական նյութեր, ապա Սելք կրատերը կարող էր դառնալ չափազանց հատուկ քիմիական լաբորատորիա։ Dragonfly-ն կրում է գործիքների ամբողջական հավաքածու։ Դրամատիկ զանգվածային սպեկտրոմետր, որոշելու մոլեկուլների քաշը եւ կառուցվածքը։ Գամմա ռենտգենյան սպեկտրոմետր, վերլուծելու տարային կազմը։ Երկրաֆիզիկական փաթեթ, չափելու սեյսմիկ ակտիվությունը եւ ներքին կառուցվածքը։ Կամերաներ, վերցնելու բարձր լուսավորության պատկերներ։ Մետեորոլոգիական սենսորներ, հետևելու եղանակային պայմաններին։ Եվ, հավանաբար ամենակարևորը, նմուշների հավաքման համակարգ, որը կկարողանա վերցնել նյութեր տարբեր խորություններից եւ վերլուծել դրանց կենսաբանական ցուցիչները։ Բայց ինչ է այդ նշանակում կենսաբանական ցուցիչներ։ Ինչպես կճանաչենք կյանքը, երբ այն կարող է լինել այնքան տարբեր մեզնից։ Սա հիմնական հարցն է, որին աստրոբիոլոգները մոտվել են տասնամյակների ընթացքում։ Երկրի վրա կյանքի բոլոր ձևերը ունեն ընդհանուր նշաններ։ Դրանք բոլորը օգտագործում են ԴՆԹ կամ ՌՆԹ։ Դրանք բոլորը կառուցված են սպիտակուցներից։ Դրանք բոլորը օգտագործում են նույն 20 ամինաթթուները։ Բայց Տիտանի վրա այս ամենը կարող է լինել անիմաստ։ Հետևաբար գիտնականները մշակել են ագնոստիկ կենսակերտերի ցանկ։ Սրանք նշաններ են, որոնք կարող են ցույց տալ կյանք, անկախ նրանից, թե ինչ քիմիան է օգտագործվում։ Առաջին կենսակերտը։ Երկրի վրա ամինաթթուները գոյություն ունեն ձախ ձևով, մինչդեռ շաքարները գոյություն ունեն աջ ձևով։ Սա նշանակում է, որ այդ մոլեկուլները ունեն ուղղություն, նման ձեռքին։
Քիմիան, որը տեղի է ունենում առանց կյանքի, սովորաբար ստեղծում է հավասար չափով ձախ և աջ մոլեկուլներ։ Բայց քո կյանքը ընտրում է մեկ ուղղություն։ Եթե Dragonfly-ն գտնի օրգանական մոլեկուլներ, որոնց մեծ մասը ունի նույն քիրալությունը, դա կարող լինել ուժեղ ցուցիչ կենսաբանական ծագման։ Երկրորդ կենսակերտը։ Կյանքը սիրում է կրկնվող կառուցվածքներ։ Ածխաջրածինային շղթաներ, որոնք ունեն կանոնավոր երկարություններ, մոլեկուլներ, որոնք ցուցաբերում են պարբերական նախշեր։ Անկենդան քիմիան ստեղծում է պատահական բաշխում, կենդանի քիմիան ստեղծում է օրենք։ Եթե Տիտանի նմուշներում Dragonfly-ն հայտնագործի ածխաջրածիններ, որոնց երկարությունները կենտրոնացված են որոշակի թվերի շուրջ, օրինակ միշտ 16, 17 կամ 18 ածխածնի ատոմներ, դա կարող լինել նշան։ Երրորդ կենսակերտը։ Ածխածինը գոյություն ունի երկու հիմնական իզոտոպներով՝ ածխածին 12 և ածխածին 13։ Կենդանի օրգանիզմները նախընտրում են ածխածին 12-ը, քանի որ այն մի փոքր թեթև է և ռեակցիաները մի փոքր արագ տեղի են ունենում։ Եթե օրգանական նյութը ծագել է կենսաբանական պրոցեսներից, այն կունենա ավելի շատ ածխածին 12, քան ակնկալվում է։ Dragonfly-ն կկարողանա չափել այս սուբտիլ տարբերությունները իր զանգվածային սպեկտրոմետրով։ Չորրորդ կենսակերտը։ Կյանքը ստեղծում է հսկայական մոլեկուլներ, պոլիմերներ, որոնք կազմված են կրկնվող միավորներից։ ԴՆԹ-ն պոլիմեր է, սպիտակուցները պոլիմերներ են։ Անկենդան քիմիան հազվադեպ է ստեղծում այդպիսի երկար կազմակերպված շղթաներ։ Եթե Տիտանի վրա Dragonfly-ն հայտնագործի մոլեկուլներ, որոնք պարունակում են հարյուրավոր կամ հազարավոր ատոմներ, կանոնավոր կրկնվող միավորներով, դա լուրջ նշան կլինի։ Բայց ահա մարտահրավերը։ Յուրաքանչյուր այս կենսակերտը կարող է ունենալ ոչ կենսաբանական բացատրություններ։ Օպտիկական հոմոքիրալությունը կարող է առաջանալ կլոր պոլարիզացված լույսի ազդեցությամբ։ Մոլեկուլային օրինաչափությունները կարող են լինել քիմիական կայունության արդյունք։ Իզոտոպային անոմալիաները կարող են ծագել ջերմաստիճանի տարբերություններից։ Մակրոմոլեկուլները կարող են ստեղծվել ճնշման և ջերմության համադրությամբ։ Սա պատճառն է, թե ինչու գիտնականները պահանջում են բազմակի անկախ ցուցիչներ, նախքան հայտարարելու կյանքի հայտնագործման մասին։ Իսկ նույնիսկ եթե Dragonfly-ն գտնի բոլոր այդ նշանները, գիտական համայնքը կլինի հեռախոհ։ Մենք սովորել ենք մեր սխալներից։ 1996 թվականին NASA-ի գիտնականները հայտարարեցին, որ հայտնագործել են մանրէաբանական կենսափայտեր Մարսից եկած այլ մոլորակայինների մեջ՝ ALH 64005 0-ական 5-րդ անունով։ Նրանք ցույց տվեցին էլեկտրոնային միկրոսկոպի պատկերներ փոքրիկ որդաձև կառուցվածքների, որոնք նման էին բակտերիաների։ Նրանք նկատեցին օրգանական մոլեկուլներ։ Նրանք գտան մագնետիտի բյուրեղներ, որոնք երկրի վրա սովորաբար արտադրվում են բակտերիաների կողմից։ Հանրությունը հուզվեց։ Լրատվամիջոցները գլխագրեցին «Կյանք Մարսի վրա»։ Նախագահ Բիլ Քլինթոնը հայտարարություն արեց Սպիտակ տանը, բայց այնուհետև սկսվեցին ավելի խիստ քննարկումները։ Այլ գիտնականները ցույց տվեցին, որ այդ կառուցվածքները չափազանց փոքր էին, պարունակելու կենդանի բջիջների անհրաժեշտ մեխանիզմները։ Օրգանական մոլեկուլները կարող էին ծագել ոչ կենսաբանական աղբյուրներից։ Մագնետիտը կարող էր ստեղծվել բարձր ջերմաստիճանի պայմաններում։ Երկու տասնամյակ անց համայնքի մեծ մասը համաձայն է, որ ALH 64005 0-ական 5-րդը չի պարունակում կյանքի ապացույցներ։ Այս փորձը սովորեցրեց մեզ զգուշավոր լինել։ Արտակարգ պնդումները պահանջում են արտակարգ ապացույցներ։ Երբ Dragonfly-ն ուղարկի իր տվյալները, դրանք կվերլուծվեն բազմաթիվ անկախ թիմերի կողմից։ Յուրաքանչյուր հայտնագործություն կենթարկվի խիստ քննադատության։ Այլընտրանքային բացատրությունները կքննարկվեն մանրակրկիտ, կպահանջվեն կրկնվող չափումներ, կպահանջվեն բազմակի անկախ ցուցիչներ։ Միայն երբ բոլոր այլընտրանքները բացառվեն, միայն այն ժամանակ գիտական համայնքը կկարող լինի հավատալ, որ գտել ենք ինչ-որ բան արդարապես անսովոր։ Բայց պահանջվում է նաև ժամանակ։ Ոչ միայն ժամանակը, որ պահանջվում է Dragonfly-ին հասնելու Տիտան։ Ոչ միայն ժամանակ, որ պահանջվում է տվյալների հավաքման և վերլուծության համար։ Այլ ավելի խոր ժամանակային հեռանկար։ Եկեք մասշտաբավորենք և դիտենք ողջ տիեզերական հետազոտությունների պատմությունը որպես անընդհատ ճանապարհորդություն դեպի հասկացողություն։ 1977 թվականին Pioneer 11-ը և 12-ն առաջին անգամ թռան Յուպիտերի մոտով։ Նրանք ուղարկեցին առաջին լուսանկարները գազային հսկայի և նրա լուսինների։
1979 թվականներին Voyager 1-ը և 2-ը կատարեցին իրենց պատմական Grand Tour, այցելելով Յուպիտեր, Սատուրն, Ուրան և Նեպտուն։ Նրանք հեղափոխեցին մեր պատկերացումները արտաքին արեգակնային համակարգի մասին։ 1998 թվականին Գալիլեո տիեզերանավը մտավ Յուպիտերի ուղեծիր և ուսումնասիրեց Եվրոպան, Գանիմեդը, Կալիստոն և Իոն 8 տարի։ Յուրաքանչյուր առաքելություն կառուցվեց նախորդների հաջողությունների վրա։ Յուրաքանչյուր առաքելություն պատասխանեց հարցերի և բարձրացրեց նորեր։ Երբ Voyager-ները ցույց տվեցին, որ Եվրոպան ունի սահուն սառցե մակերես, գիտնականները կասկածեցին ստորերկրյա օվկիանոս։ Երբ Գալիլեոն չափեց Եվրոպայի մագնիսական դաշտը և գտավ ապացույցներ էլեկտրահաղորդիչ շերտի, սա հաստատեց օվկիանոսի գոյությունը։ Հիմա մենք պլանավորում ենք Europa Clipper առաքելությունը, որը մեկնելու է 2024 թվականին և կուսումնասիրի Եվրոպան ավելի մանրամասն, քան երբևէ նախկինում։ Նույն պատմությունն է Տիտանի հետ։ Voyager-ները առաջին անգամ բացահայտեցին խիտ մթնոլորտը և նարնջագույն մշուշը։ Կասինին քարտեզեց մակերեսը, հայտնագործեց լճերը, չափեց մթնոլորտային քիմիան։ Հոյգենզը իջավ և ուղարկեց նկարներ երթային մակերեսից։ Հիմա գալիս է Dragonfly-ն, շարժական, ճկուն, ունակ ուսումնասիրելու լայն տարածքներ։ Իսկ Dragonfly-ից հետո կգան ավելի բարդ առաքելություններ։ Հավանաբար մի օր մենք կուղարկենք նավակ լողալու Լիգեյա Մարեում, կամ հորատիչ, որը կկարողանա հատել սառցե կեղևը և հասնել ստորերկրյա օվկիանոս։ Սա կարող է տևել տասնամյակներ, կարող է տևել դար, բայց մենք ունենք ժամանակ։ Տիտանը դեռ գոյություն կունենա միլիարդավոր տարիներ։ Կյանքի հարցը, եթե այն կա այնտեղ, չի փախչելու։ Մենք պետք է լինենք համբերատար, մեթոդիկ, խիստ։ Յուրաքանչյուր քայլ պետք է հիմնված լինի նախորդ քայլի վրա։ Յուրաքանչյուր առաքելություն պետք է բարելավի մեր գործիքները, մեր մեթոդները, մեր հասկացողությունը։ Բայց Տիտանը միայն մեկ թիրախն է։ Արեգակնային համակարգում կան բազմաթիվ այլ աշխարհներ, որոնք կարող են տանել կյանքին։ Եվրոպան, Յուպիտերի լուսինը, ունի ստորգետնյա ջրային ովին օվկիանոս, խառնված աղի հետ, շատ նման երկրի օվկիանոսներին։ Էնցելադուսը, Սատուրնի մեկ այլ լուսին, շնչում է ջրային գեյզերներ դեպի տիեզերք իր հարավային բևեռից։ Կասինին թռավ այդ գեյզերների միջով և հայտնագործեց օրգանական մոլեկուլներ, հիդրոգեն, նույնիսկ սիլիկատ մանլիկներ, ցուցանելով, որ Էնցելադուսի օվկիանոսը շփվում է տաք ապարային հատակի հետ։ Հարցը դառնում է, որ աշխարհն ունի ավելի լավ հնարավորություններ տանելու կյանք։ Եվրոպան ունի ջուր, որը նման է երկրինը, և հնարավոր հիդրոթերմալ ակտիվություն։ Էնցելադուսը ցուցաբերում է ակտիվ քիմիա և էներգիայի հոսք։ Տիտանն ունի բարդ օրգանական քիմիա և երկու տարբեր միջավայրներ՝ մեթանային և ջրային։ Գանիմեդը, ամենամեծ լուսինը արեգակնային համակարգում, նույնպես ունի ստորգետնյա օվկիանոս։ Նույնիսկ Պլուտոնը, իր սառցե սիրտը և հնարավոր ստորերկրյա ծովը կարող է լինել աստրոբիոլոգիական հետաքրքրության օբյեկտ։ Մեր արեգակնային համակարգը ավելի բարդ է, քան մենք երբևէ երևակայել ենք։ Մենք աճել ենք մտածելով, որ միայն Երկիրը ունի օվկիանոսներ։ Հիմա մենք գիտենք, որ օվկիանոսները սովորական են։ Մենք կարծում էինք, որ կյանքին անհրաժեշտ է արևի լույսը։ Հիմա մենք գիտենք, որ կյանքը կկարող է գոյություն ունենալ ամբողջովին խավարում, սնուցվելով քիմիական էներգիայով։ Մենք ենթադրում էինք, որ կյանքը պահանջում էր մթնոլորտ, ջրային հովիտ, մերձարևային գոտի։ Հիմա մենք գիտենք, որ կյանքը կարող է լինել ավելի հարմարվողական։ Բայց նույնիսկ արեգակնային համակարգի ներսում ամեն աշխարհ յուրահատուկ մարտահրավերներ է ներկայացնում։ Եվրոպայի վրա պետք է հորատեր սառույցի մի քանի կիլոմետր հաստ շերտ հասնելու օվկիանոսին։ Էնցելադուսի վրա պետք է բռնել գեյզերների նմուշներ միջօվկիանոսյան շերտից։ Տիտանի վրա պետք է գործել -179 աստիճանում, որտեղ շատ նյութեր, որոնք երկրի վրա կայուն են, դառնում են փխրուն։ Գանիմեդի վրա պետք է պաշտպանվել Յուպիտերի ինտենսիվ ճառագայթությունից։ Յուրաքանչյուր այս մարտահրավեր պահանջում է տեխնոլոգիական նորարարություններ։ Dragonfly-ն օգտագործում է ռադիոիզոտոպային ջերմաէլեկտրական գեներատոր սնուցման համար, քանի որ արևային վահանակները չեն աշխատի Տիտանի մթնոլորտում։ Նրա ռոտորները նախագծված են աշխատելու խիտ, ցուրտ գազի մեջ։ Նրա էլեկտրոնիկան պաշտպանված է ջերմային մեկուսացմամբ։ Նրա կոմունիկացիոն համակարգը պետք է ուղարկի ազդանշաններ 1 միլիարդ 200 միլիոն կիլոմետր երկիր։
Եվրոպա Clipper-ը, որը կմեկնի 2024 թվականին, կօգտագործի սուր ուղեծիր, որը նվազագույնի կհասցնի ճառագայթման վնասը, պիտտվելով Յուպիտերի շուրջը եւ անցնելով Եվրոպայի մոտով միայն հակիրճ ժամանակով յուրաքանչյուր անցումին։ Նրա գործիքները ներառում են Մ ասնիկների գծող սպեկտրոմետր, ինֆրակարմիր քարտեզավորող սպեկտրոմետր, ջերմային տեսախցիկ եւ հզոր ռադար, որը կարող է թափանցել սառույցի մեջ։ Եվ այս միայն առաքելություններն են հաջորդ 2 տասնամյակի ընթացքում։ Հետագայում կարող են լինել ավելի հավակնոտ ծրագրեր։ Հորատիչ, որը կարող է փորել Եվրոպայի սառույցը։ Սուբմարին, որը կկարող լողալ Տիտանի կամ Էնցելադուսի օվկիանոսներում։ Օդապարիկ, որը կկարող երկար ժամանակ պտտվել Տիտանի երկնքում, հետևելով սեզոնային փոփոխություններին տարիների ընթացքում։ Նմուշների վերադարձման առաքելություններ, որոնք կկարող բերել երկիժ նյութեր Տիտանից, Էնցելադուսից կամ Եվրոպայից, ավելի մանրամասն լաբորատոր վերլուծության համար։ Բայց այս ամենը պահանջում է միջազգային համագործակցություն եւ երկարաժամկետ հավատարմություն։ Dragonfly-ն համատեղ ծրագիր է NASA-ի եւ Johns Hopkins Applied Physics լաբորատորիի միջև։ Եվրոպա Clipper-ն համագործակցում է եվրոպական տիեզերական գործակալության հետ։ Ապագա առաքելությունները կպահանջեն նույնիսկ ավելի լայն համագործակցություն, միացնելով NASA-ին, ԵՏԳ-ին, Ճապոնիայի JAXA-ին, Չինաստանի CNSA-ին եւ ուրիշ տիեզերական գործակալություններ։ Տիտանի ուսումնասիրությունը դառնում է մարդկության ընդհանուր ջանք։ Սա ոչ թե մեկ ազգի նվաճում է, այլ տեսակի որպես ամբողջականության հարց։ Կյանքի հայտնագործումը մի այլ աշխարհում փոխելու է յուրաքանչյուր մարդու հեռանկարը։ Դա կցույց տա, որ մենք ոչ միայն չենք մենակ կոսմոսի իմաստով, այլ նաև որ կյանքը ավելի բազմազան է, քան մենք երբևէ պատկերացրել ենք։ Երբ մենք նայում ենք Տիտանին հեռախոհից, երբ մենք մտածում ենք նրա մեթանային ծովերի եւ ստորգետնյա ջրային օվկիանոսների մասին, հեշտ է զգալ փոքր։ Ձեզ, այն անձը, որը կարդում է այս բառերը։ Ինչ նշանակություն ունի մեկ մարդու կյանքը, երբ մենք խոսում ենք միլիարդավոր կիլոմետրերից, միլիարդավոր տարիներից, ամբողջ համաշխարհային պայմանական աշխարհներից։ Բայց սա սխալ հեռանկար է։ Դուք նշանակություն ունեք, որովհետև դուք այն հավաքականության մասն եք, որը կարողանում է հարց տալ։ Մարդկությունը, այս փոքրիկ տեսակը փոքրիկ մոլորակի վրա, զարգացրել է գիտակցություն, հետաքրքրասիրություն, տեխնոլոգիա։ Մենք կարողացել ենք տեսնել առավոտյան երկնքում նառնջագույն կետ եւ հասկանալ, որ դա աշխարհ է։ Մենք կարողացել ենք կառուցել տիեզերանավեր, որոնք կարող են թռչել այդտեղ։ Մենք կարողացել ենք մտածել հարցերի մասին, որոնք անցնում են միայն գոյության եւ ներառում են նշանակության, ծագման, ճակատագրի մասին։ Յուրաքանչյուր մարդ, ով երբևէ նայել է երկինք եւ մտածել, արդյոք կա մեկը այլտեղ, ավելացրել է ինչ-որ բան այս հարցման մեջ։ Յուրաքանչյուր գիտնական, ով վերլուծել է Քասինիի տվյալները, ավելացրել է մի մասնիկ հասկացողության։ Յուրաքանչյուր ճարտարագետ, ով նախագծել է Dragonfly-ի բաղադրիչները, բերել է մեզ մեկ քայլ ավելի մոտ պատասխաններին։ Յուրաքանչյուր դաս ասացող, ով ոգևորել է ուսանողին աստղերը սիրելու համար, ստեղծել է հերթ տարածության հետազոտողների նոր սերնդի։ Տիտանը, այս հեռավոր օտարաշխարհը, դառնում է հայելի, որով մենք տեսնում ենք ինքներս մեզ։ Այն հարցնում է մեզ. ինչ է կյանքը։ Որտեղ է կյանքի եւ ոչ կյանքի սնքի սահմանագիծը։ Արդյոք մեր երկրի տիպի կյանքը միակն է, թե ինչ որ ավելի լայն երևույթի մի օրինակ։ Եվ որպես մենք փնտրում ենք այս պատասխանները, մենք սովորում ենք ոչ միայն տիեզերքի մասին, այլ նաև մեր սեփական մասին։ 2036 թվականը մոտենում է։ 12 տարի այս պահից Dragonfly-ն կիջնի Շանգրիլայի մեթանային դյուններին։ Նրա ռոտորները կպտտվեն նարնջագույն մշուշի միջով։ Նրա կամերաները կնկարեն օտար լանդշաֆտներ։ Նրա սպեկտրոմետրները կվելուծեն օրգանական նյութեր, որոնք կարող են պարունակել կյանքի նշաններ։ Եվ մենք, երկրի վրա, կսպասենք։ Սպասելով մենք կշարունակենք մեր ապրելաձևը։ Կծնվեն երեխաներ, ովքեր կմեծանան մի աշխարհում, որտեղ մարդկությունը ուսումնասիրում է Տիտանը։ Կավարտեն ուսանողներ, ովքեր կընտրեն աստրոբիոլոգիա որպես իրենց կարիերա, ոգեշնչված Dragonfly-ի հայտնագործություններից։ Կնախագծվեն նոր տեխնոլոգիաներ, որոնք կշարունակեն տանել մեզ ավելի խորը տիեզերք։ Եվ մենք կշարունակենք հարց տալ։ Քանի որ հարցումը հենց այդ բանն է, որ մեզ դարձնում է մարդ։ Տիտանը սպասում է։ Նրա մեթանային լճերը ալիքավորվում են քամուց։ Նրա մթնոլորտը անընդհատ վերափոխում է արևային լույսը բարդ օրգանական մոլեկուլների մեջ։ Նրա ստորգետնյա օվկիանոսը շարժվում է սառցե կեղևի տակ։ Եվ թերևս ինչ որտեղ այդ օտար աշխարհում ինչ որ բան կենթանի է,
կամ թերևս ոչ դեռ, բայց սեմիկներն այնտեղ են, սպասելով ճիշտ պայմանների, ճիշտ պահի, երբ անկենդան քիմիան կանցնի սահմանագիծը եւ կդառնա կյանք։ Մենք չգիտենք պատասխանը, բայց մենք պատրաստվում ենք իմանալ։ Եվ այդ պատրաստությունը, այդ ցանկությունը հասկանալու, այդ համարձակությունը հարց տալու, հենց այդ բանն է, որ սահմանում է մեզ որպես տեսակ։ Մենք հետազոտողներ ենք։ Մենք տիեզերքում այն բանն ենք, որը կարող է տեսնել իրեն իսկ եւ զարմանալ։ Եվ Տիտանը, այս հեռավոր նարնջագույն աշխարհը Սատուրնի շուրջը, դարձել է մեր հերթ պատուհանը դեպի անհնարինը։ Դուք պետք է հասկանաք մեծությունը, այն, ինչ մենք խոսում ենք։ Եթե դուք թռչեք արագությամբ լույսի, երբ ոչինչ ավելի արագ չէ հնարավոր, ձեզ կպահանջվի 1 ժամ եւ 16 րոպե հասնելու Տիտանին երկրից։ Բայց տարածությունը չի վերջանում Սատուրնի վրա։ Մեր արեգակնային համակարգը, այս ընտանիքը, արեգակի շուրջը պտտվող մոլորակների եւ լուսինների, կազմում է միայն 1 փոշու մասնիկ աննկարագրելիորեն հսկայական տիեզերքում։ Ձեր մոտակա աստղը, Պրոքսիմա Կենտավրին, գտնվում է 4 լուսատարի հեռավորության վրա։ Նույնիսկ լույսի արագությամբ պահանջվելու է 4 տարի հասնելու այնտեղ։ Իսկ մեր գալակտիկան, ծիր ճանապարհը, պարունակում է 200 միլիարդից 400 միլիարդ աստղեր։ Յուրաքանչյուր աստղ է հավանական արեգակնային համակարգ։ Յուրաքանչյուր համակարգ կարող է ունենալ մոլորակներ, յուրաքանչյուր մյուր մոլորակ կարող է ունենալ լուսիններ։ Եվ յուրաքանչյուր լուսին, յուրաքանչյուր մոլորակ, յուրաքանչյուր աշխարհ կարող է լինել տեղ, որտեղ կյանքը փորձում է ծագել։ 2014 թվականին Կեպլեր տիեզերական հեռադիտակը, նախքան իր առաքելությունը ավարտելու, հաստատեց ավելի քան 2500 էկզոմոլորակների գոյությունը։ 2012 թվականից սկսած, երբ Քեպլերն սկսեց գործել, մինչև 2050 տարիները, TESS առաքելությունը, Ջեյմս Վեբ տիեզերական հեռադիտակը եւ գետնի վրա հսկայական դիտարկումները բացահայտեցին հազարավոր նոր աշխարհներ։ Մինչև այսօր մենք հաստատել ենք ավելի քան 5500 էկզոմոլորակների գոյությունը։ Եվ սա միայն սկիզբն է։ Այդ 5500 աշխարհներից շատերը տարօրինակ են երկրի համեմատությամբ։ Տաք Յուպիտերներ, գազային հսկաներ, որոնք պտտվում են այնքան մոտ իրենց աստղերին, որ 1 տարին տևում է միայն մի քանի օր։ Սուպեր երկրեր, ապարային մոլորակներ, որոնք 3 անգամ ավելի մեծ են, քան մեր աշխարհը։ Նեպտունի չափի օվկիանոսային աշխարհներ, որոնք ամբողջովին ծածկված են ջրով։ Լավային մոլորակներ, որոնց մակերեսները հեղուկ ապարներից են։ Ռուժ աշխարհներ, որոնք միշտ պահպանում են նույն երեսը իրենց աստղերին նման, ինչպես լուսինը երկրին։ Բայց արդյոք այդ օտար աշխարհներից որևէ մեկը ունի կյանք։ Սա հարցն է, որը տանջում է յուրաքանչյուր աստրոբիոլոգի։ Մենք փնտրում ենք կենսակերտեր էկզոմոլորակների մթնոլորտներում։ Ջեյմս Վեբ հեռադիտակը, որը սկսեց գործել 2022 թվականին, կարող է վերլուծել էկզոմոլորակների մթնոլորտների քիմիական կազմը։ Այն փնտրում է օքսիգեն, մեթան, ջրային գոլորշի, կարբոն երկօքսիդի համադրություններ, որոնք կարող են ցույց տալ կենսաբանական ակտիվություն։ 2027 թվականին հայտնագործվեց K218b անունով մոլորակը, 112 լուսատարի հեռավորության վրա։ Այս աշխարհը, որը 8 անգամ ավելի մեծ զանգված ունի, քան Երկիրը, գտնվում է իր աստղի ապրելի գոտում։ Ջեյմս Վեբը հայտնագործեց դիմեթիլ սուլֆիդ K218b-ի մթնոլորտում, գազ, որը Երկրի վրա արտադրվում է միայն կենդանի օրգանիզմերի կողմից, հատկապես ֆիտոպլանկտոնի։ Գիտական համայնքը զգուշավոր է, քանի որ դիմեթիլ սուլֆիդը կարող է ունենալ նաև ոչ կենսաբանական աղբյուրներ։ Բայց սա առաջին անգամն է, երբ մենք տեսնում ենք այնպիսի բան մի այլ աշխարհի մթնոլորտում։ Հասկացեք իմաստը։ Մենք ապրում ենք պահում, երբ առաջին անգամ մարդկության պատմության մեջ մենք կարող ենք փաստացի փնտրել կյանք այլ աստղային համակարգերում։ Ոչ թե հուսալքվել, ոչ թե երևակայել, այլ փաստացի դիտել, չափել, վերլուծել։ Բայց ահա խնդիրը։ Էկզոմոլորակները հեռու են։ K218b-ն 112 լուսատարի հեռավորության վրա է։ Նույնիսկ մեր ամենամոտ հարևանը, Պրոքսիմա Կենտավրի B-ն, գտնվում է 4 լուսատարի հեռավորության վրա։ Մենք երբեք չենք կարող ուղարկել տիեզերանավ այնտեղ մեր կյանքի ընթացքում։ Մենք կարող ենք միայն դիտել հեռվից։ Բայց Տիտանը, այս օտար աշխարհը մեթանային ծովերով եւ պրեբիոտիկ քիմիայով, գտնվում է ձեռքի տակ։ 1 միլիարդ 200 միլիոն կիլոմետր։ Հսկայական հեռավորություն մարդկային չափանիշներով, բայց աննշան տիեզերական մասշտաբով։
Մենք կարող ենք ուղարկել տիեզերանավեր, մենք կարող ենք իջնել մակերեսին, մենք կարող ենք վերցնել նմուշներ, մենք կարող ենք փաստացի հպվել այդ աշխարհին եւ փորձել պատասխանել հարցին՝ կա արդյոք կյանք այնտեղ։ Սա դարձնում է Տիտանը անգնահատելի։ Այն ոչ թե միայն հնարավոր տեղ է կյանքի համար մեր արեգակնային հին համակարգում։ Այն լաբորատորիա է, որտեղ մենք կարող ենք ուսումնասիրել, թե ինչպես է կարող լինել կյանքը տարբեր քիմիական պայմաններում։ Եթե մենք գտնենք, որ Տիտանի վրա գոյություն ունի կյանք, որը օգտագործում է մեթան փոխարեն ջրի, դա կփոխի ամեն ինչ։ Դա կնշանակի, որ կյանքը ոչ թե միակ հրաշքն է, որը տեղի ունեցավ երկրի վրա, այլ համընդհանուր երևույթ, որը կարող է առաջանալ բազմաթիվ ճանապարհներով։ Եկեք մտածենք սրա հետևությունների մասին։ Եթե կյանքը կարող է օգտագործել մեթան որպես լուծիչ, ինչու ոչ ուրիշ հեղուկներ։ Ամոնիակը, որը հեղուկ է մինչև -77 աստիճան Ցելսիուս, կարող է լուծիչ լինել դեռ ավելի ցուրտ աշխարհներում։ Ժայռատ թունը, որը հեղուկ է բարձր ջերմաստիճաններում, կարող է լուծիչ լինել տաք մոլորակների վրա։ Սուպերկրիտիկական ածխածնի երկօքսիդը կարող է լուծիչ լինել այնպիսի պայմաններում, որտեղ ճնշումը եւ ջերմաստիճանը գերազանցում են որոշակի շեմերը։ Իսկ ինչու սահմանափակվել ածխածնով։ Երկրի վրա բոլոր կենդանի օրգանիզմները հիմնված են ածխածնի վրա։ Ածխածնի ատոմները կարող են կազմել 4 քիմիական կապեր, թույլ տալով անհավանական բարդություն մոլեկուլային ճարտարապետությանը։ Բայց սիլիկոնը, որը գտնվում է ածխածնի տաք պարբերական աղյուսակում, նույնպես կարող է կազմել 4 կապեր։ Արդյոք կարող է լինել սիլիկոնի վրա հիմնված կյանք։ 2005 թվականին Վիեննայի տեխնիկական համալսարանի քիմիկոսները ստեղծեցին սիլիկոնի վրա հիմնված մոլեկուլներ, որոնք կարող էին կատարել ինքնակրկնման ֆունկցիաներ։ Նրանք ցույց տվեցին, որ սիլիկոնային շղթաները կարող են պահպանել տեղեկատվություն, հենց ինչպես դնեթն։ Նրանք հայտնագործեցին, որ որոշ սիլիկոնային միացություններ կարող են կատալիզել քիմիական ռեակցիաներ, հենց ինչպես էնզիմները։ Սիլիկոնի վրա հիմնված կյանքը կլիներ շատ տարբեր երկրի կյանքից։ Այն հավանաբար ավելի դանդաղ կլիներ, քանի որ սիլիկոնային կապերը ավելի թույլ են, քան ածխածնայինները։ Այն հավանաբար պահանջելու է տարբեր ջերմաստիճաններ եւ ճնշումներ, բայց սկզբունքորեն դա հնարավոր է։ Իսկ ավելի էկզոտիկ հնարավորությունները։ 2011 թվականին MIT-ի ռազմավարագետները հրապարակեցին տեսական մոդել, որը ցույց էր տալիս, թե ինչպես կարող էր գոյություն ունենալ կյանք ակնհայտորեն անհոսպիտալ պայմաններում։ Նրանք անվանեցին դրանք էքստրեմոֆիլային լուծույթներ։ Կյանք ջրածնային գազում, բրաուն գմբեթների ներսում հսկա գազային մոլորակների վրա։ Կյանք սուպեր ժայռաթթու միջավայրներում, Վեներայի մթնոլորտում։ Կյանք մագմայում, հրաբխային մոլորակների ապարների ներսում, բայց նույնիսկ ավելի էքստրեմալ։ 2017 թվականին Քեյմբրիջի համալսարանի տեսաբանները առաջարկեցին, որ կյանքը կարող էր գոյություն ունենալ որպես պլազմային վիճակ աստղերի մթնոլորտներում։ Պլազմա՝ նյութի 4-րդ վիճակը, որտեղ էլեկտրոնները բաժանված են ատոմներից, ստեղծելով գազ լիցքավորված մասնիկներից։ Աստղերի ներսում, որտեղ ջերմաստիճանները հասնում են միլիոնավոր աստիճանների, կարող են գոյություն ունենալ մագնիսական դաշտերի եւ պլազմային հոսքերի կազմակերպված նախշեր, որոնք կարող են ներկայացնել տեսակ կյանքի։ Այդ կյանքը չէր լինել բջիջների հավաքածու։ Այն կլինի մագնիսական դաշտերի եւ էներգիայի հոսքերի ինքնակազմակերպված օրինաչափությունների։ Սա ֆանտաստիկայի նման է։ Բայց 20-րդ դարի սկզբում գաղափարը, որ բակտերիաները կարող են ապրել ծայրահեղ պայմաններում, եռող ջրում, սառցե անտարկտիկական լճերում, ռադիոակտիվ միջավայրներում, կարող է ինձ թվացել նույնքան ֆանտաստիկ։ Բայց հիմա մենք գիտենք, որ էքստրեմոֆիլները, օրգանիզմները, որոնք սիրում են ծայրահեղ պայմանները, տարածված են երկրի վրա։ Նրանք գտնվում են խորասույթ օվկիանոսային հատակում, ջերմային անցքերում, որտեղ ջերմաստիճանը հասնում է 312 աստիճան Ցելսիուս։ Նրանք գտնվում են Անտարկտիկայի սառցի տակ, որտեղ ջերմաստիճանը -50 աստիճանից ցածր է։ Նրանք գտնվում են թթվային լճերում, որտեղ pH-ը 0 է։ Նրանք գտնվում են ռադիոակտիվ պայուսակներում, որտեղ ճառագայթման մակարդակը սպանելու է մարդուն րոպեների ընթացքում։ Երկրը սովորեցրեց մեզ, որ կյանքը հիանալիորեն հարմարվողական է։ Որտեղ էլ որ լինեն էներգիա, հեղուկ լուծիչ, օրգանական մոլեկուլներ եւ ժամանակ, կյանքը կգտնի ճանապարհ։ Բայց երկիրը միայն մեկ օրինակ է։ Տիտանը մեզ ցույց է տալիս երկրորդը։ Եվ եթե կան երկու ճանապարհներ կյանքի հասնելու, ապա կան հավանաբար հարյուրավոր, հազարավոր, միլիոնավոր ճանապարհներ։ Մտածեք այս հնարավորությունների մասին։ Տիեզերքում կարող են լինել մեթանային աշխարհներ, նման Տիտանին, որտեղ կյանքը լողում է հեղուկ էհ ածխաջրածինների մեջ։ Ամոնիակային աշխարհներ, որտեղ կյանքը գոյություն ունի -75 աստիճանում։
Սուլֆուրային աշխարհներ, որտեղ կյանքը շնչում է ծծմբային գազեր։ Սիլիկոնային աշխարհներ, որտեղ օրգանիզմները կառուցված են ապակյա նման կառուցվածքներից։ Պլազմային կյանք աստղերի ներսում։ Մագնիսական դաշտերի կյանք միջաստղային տիեզերքում։ Քվանտային կյանք նեյտրոն աստղերի մակերեսին։ Յուրաքանչյուր այս տեսակը կունենար իր սեփական կենսաբանությունը, իր սեփական էվոլյուցիոն պատմությունը, իր սեփական գիտակցության ձևը։ Եվ յուրաքանչյուր մեկը կկարող ունենալ իր սեփական հարցերը տիեզերքի մասին։ Մեթանային օրգանիզմը։ Տիտանի վրա, եթե այն զարգացնի բանականություն, կարող է հարց տալ, արդյոք տիեզերքում գոյություն ունեն աշխարհներ, որտեղ հեղուկը կազմված է այնպիսի տարօրինակ մոլեկուլից, ինչպիսին H2O-ն է։ Սա անսպասելի ճշմարտությունն է, որին Տիտանը մեզ բերում է։ Մենք ենք այն պատահականությունը, որ զարգացավ ջրային կյանքից։ Մեր քիմիամիզը, մեր կենսաբանությունը, մեր մտածելակերպը, ամեն ինչ ձևավորվել է այն փաստով, որ մենք ապրում ենք մի մոլորակի վրա, որտեղ ջուրը հեղուկ է։ Բայց այս միայն մեկ ճանապարհն է։ Տարբեր քիմիաների հետ գալիս են տարբեր հեռանկարներ, տարբեր սահմանափակումներ, տարբեր հնարավորություններ։ 2019 թվականին Սանտա Ֆե ինստիտուտի գիտնականները ստեղծեցին համակարգչային մոդել, որը փորձում էր կանխատեսել, թե ինչպիսին կլինեին տարբեր կյանքի ձևերի բարդությունները հիմնված տարբեր քիմիաների վրա։ Նրանց մոդելը ցույց տվեց, որ ջրի վրա հիմնված կյանքը, ինչպիսին մենք ենք, հավանաբար ամենաարագն է զարգանալու բարդության մեջ։ Ջուրը գերազանց լուծիչ է։ Այն լուծում է տարբեր տեսակի մոլեկուլներ։ Այն թույլ է տալիս բարձր արագությամբ դիֆուզիա։ Այն կայուն է լայն ջերմաստիճանային շրջանում։ Մեթանային կյանքը, ըստ այդ մոդելի, զարգանում է ավելի դանդաղ։ Մեթանը ցուրտ է։ Ցուրտ ջերմաստիճաններում քիմիական ռեակցիաները տեղի են ունենում դանդաղ։ Սա նշանակում է, որ մետաբոլիզմը դանդաղ է, բազմացումը դանդաղ է, էվոլյուցիան դանդաղ է։ Եթե Տիտանի վրա կա կյանք, հավանաբար այն զարգացել է ավելի դանդաղ, քան Երկրի վրա։ Հավանաբար այն դեռ պրիմիտիվ փուլերում է։ Հավանաբար կպահանջվեն դեռ միլիարդավոր տարիներ, նախքան այդ կյանքը, եթե այն գոյություն ունի, կզարգացնի բարդ բազմաբջջայնություն եւ ավելի շատ ժամանակ բանականություն։ Բայց սիլիկոնային կյանքը, ըստ մոդելի, կարող է լինել ավելի ծայրահեղ։ Սիլիկոնը կայուն է շատ բարձր ջերմաստիճաններում։ Սիլիկոնային կյանքը կարող է գոյություն ունենալ մոլորակների վրա, որոնք այնքան տաք են, որ ապարը հեղուկ է։ Այնտեղ քիմիական ռեակցիաները կարող են տեղի ունենալ անհավանական արագությամբ։ Սիլիկոնայիզն օրգանիզմները կարող են մետաբոլիզել, բազմանալ եւ էվոլյուցիայի ենթարկվել ավելի արագ, քան կարող ենք պատկերացնել։ Բայց սիլիկոնային քիմիան նաեւ սահմանափակ է։ Այն չի կարող ստեղծել այնպիսի բազմազանություն մոլեկուլների, ինչպիսին ածխածինը կարող է։ Յուրաքանչյուր քիմիա ունի իր առավելությունները եւ թերությունները։ Յուրաքանչյուր լուծիչ ստեղծում է տարբեր հնարավորություններ։ Յուրաքանչյուր ջերմաստիճանային շրջան նպաստում է տարբեր պրոցեսներին։ Կյանքը տիեզերքում, եթե այն լայնորեն տարածված է, հավանաբար գալիս է անհավանական տարբեր ձևերով։ Մենք ենք ջրային կյանքը, արագ, հարմարվողական, բազմազան։ Տիտանյան կյանքը, եթե այն գոյություն ունի, հավանաբար դանդաղ է, համբերատար, պարզ։ Կարող է լինել սիլիկոնային կյանք, որը ապրում է տաք աշխարհներում, արագ, էներգիայով լի, բայց սահմանափակ քիմիական ճկունությամբ։ Բայց բոլորս ունենք ինչ-որ ընդհանուր։ Մենք բոլորս ենք մեզ կազմակերպող համակարգեր ենք։ Մենք բոլորս անել կարող պահպանել մեր ներքին պայմանները անկախ արտաքին միջավայրից։ Մենք բոլորս կարող ենք վերարտադրվել։ Մենք բոլորս ենթարկվում ենք էվոլյուցիայի։ Այս ընդհանուր հատկանիշները սահմանում են կյանքը, անկախ այն քիմիայից, լուծիչից կամ միջավայրից, որտեղ այն գոյություն ունի։ 2021 թվականին Միջազգային աստրոբիոլոգիական միությունը հրապարակեց կյանքի համընդհանուր սահմանումը։ Նրանք ասացին. կյանքը ինքնակայուն քիմիական համակարգ է, որը ունակ է դարվինյան էվոլյուցիայի։ Այս սահմանումը ներառում է երկրի կյանքը, այն ներառում է հավանական տիտանյան կյանքը, այն ներառում է սիլիկոնային կյանքը, ամոնիակային կյանքը, նույնիսկ էկզոտիկ ձևերը, որոնք մենք դեռ չենք կարող պատկերացնել։ Բայց այս սահմանումը նաև բացահայտում է ինչ-որ խորը իմաստով։ Կյանքը ոչ թե նյութի կոնկրետ կազմակերպումն է, կյանքը պրոցես է, այն տեղեկատվության հոսքն է, այն էներգիայի փոխակերպումն է, այն կազմակերպման աճն է էնտրոպիայի աշխարհում։ Կյանքը այն բանն է, ինչ տեղի է ունենում, երբ տիեզերքը ստեղծում է կոճակներ կազմակերպման, որոնք կարող են պաշտպանվել կործանումից, վերարտադրվել եւ զարգանալ։ Սա փիլիսոփայական թերթում է, բայց դա նաև գործնական գիտություն է։
Երբ Dragonfly-ն փնտրում է կյանքի նշաններ Տիտանի վրա, այն կփնտրի սահմանումը բավարարող համակարգեր։ Համակարգեր, որոնք ցուցաբերում են ինքնակայունություն, համակարգեր, որոնք ունեն վերարտադրության մեխանիզմներ, համակարգեր, որոնք ցուցաբերում են ընտրության և փոփոխության նշաններ։ Եթե այն գտնի այդպիսի համակարգեր, անկախ նրանից, թե որքան օտար են դրանք մեզնից, մենք կկարողանանք ասել. այո, սա կյանք է։ Բայց ահա բարդությունը։ Կան սահմանային դեպքեր, վիրուսները կյանք են, դրանք կարող են վերարտադրվել, բայց միայն այլ օրգանիզմների բջիջների ներսում։ Դրանք չեն կարող պահպանել իրենց սեփական մետաբոլիզմը։ Պրիոններն են սպիտակուցային մոլեկուլներ, որոնք կարող են վարակել այլ սպիտակուցներ և դարձնել դրանց իրենց պատճենները։ Դրանք կյանք են։ Կոմպյուտերային վիրուսները, որոնք կարող են վերարտադրվել, մուտացիայի ենթարկվել և էվոլյուցիայի ենթարկվել, արդյոք դրանք կյանք են։ Սահմանագիծը մթիկ է։ Եվ սա հենց այն պատճառն է, թե ինչու Տիտանը այդքան կարևոր է։ Տիտանը կարող է ցույց տալ մեզ համակարգեր, որոնք գտնվում են կյանքի և ոչ կյանքի միջև։ Պրեբիոտիկ համակարգեր, որոնք ցուցաբերում են որոշ կենդանի ու որոշ կենդանի համակարգերի հատկանիշներ, բայց դեռ չեն անցել վերջնական սահմանագիծը։ Այս համակարգերի ուսումնասիրությունը կարող է օգնել մեզ հասկանալ, թե ինչպես կյանքը առաջին անգամ ծագել է երկրի վրա, և ինչպես այն կարող է ծագել ուր որ լինի տիեզերքում։ Հիմա վերադառնանք մեծ նկարին։ Մեր գալակտիկան պարունակում է 200 միլիարդից 400 միլիարդ աստղեր։ Հայտնի տիեզերքը պարունակում է մոտավորապես 2 տրիլիոն գալակտիկաներ։ Սա նշանակում է մոտավորապես 8 բջիջ 20,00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 0 աստղեր ընդհանուրը։ Խոսքը 1000 միլիարդի միլիարդների միլիարդի մասին է։ Յուրաքանչյուր աստղ կարող է ունենալ մոլորակներ։ Յուրաքանչյուր մոլորակ կարող է ունենալ լուսիններ։ Գնահատականները տարբերվում են, բայց պահպանողական հաշվարկներով գոյություն ունեն գոնե 10 միլիարդի տրիլիոն մոլորակներ հայտնի տիեզերքում։ Եթե նույնիսկ փոքր տոկոսը այդ մոլորակներից ունի պայմաններ, որոնք կարող են աջակցել որևէ տեսակի կյանքի, մենք խոսում ենք միլիարդավոր, հավանաբար տրիլիոնավոր աշխարհների մասին, որոնք տանում են կյանք։ Բայց ահա խորհրդածությունը։ Այս բոլոր հավանական կյանքի աշխարհներից Տիտանը միակն է, որը մենք կարող ենք ուսումնասիրել մանրամասն մեր ապրելու ընթացքում։ Էկզոմոլորակները չափազանց հեռու են։ Նույնիսկ մեր ամենաբարձր տեխնոլոգիայով մենք կարող ենք միայն դիտել դրանց մթնոլորտները հեռվից։ Բայց Տիտանը հասանելի է։ Մենք արդեն ուղարկել ենք տիեզերանավեր այնտեղ։ Մենք պլանավորում ենք ուղարկել ավելին։ Սա դարձնում է Տիտանին անփոխարինելի։ Այն մեր պատուհանն է տիեզերքի կյանքի բազմազանության մեջ։ Եթե մենք գտնենք, որ Տիտանի վրա կա կյանք, որն օգտագործում է տարբեր քիմիա, դա կփոխի մեր գնահատականը, թե որքան հաճախ է կյանքը ծագում։ Ներկայումս մեր գնահատականները հիմնված են միայն մեկ օրինակի վրա՝ երկրի կյանքի։ Երկու տարբեր օրինակները թույլ կտան մեզ սկսել տեսնել օրինաչափությունները։ Մենք կկարողանանք ասել. ահա, երկու տարբեր քիմիաներ, որոնք աշխատում են։ Սա նշանակում է, որ X% աշխարհները պայմանները կարող են աջակցել կյանքի։ Եթե մյուս կողմից մենք գտնենք, որ Տիտանի վրա չկա կյանք, չնայած բոլոր օրգանական նյութերի և էներգիայի հոսքի, դա նույնպես կարևոր տեղեկատվություն է։ Դա կնշանակի, որ կյանքը ավելի դժվար է ծագելու, քան մենք կարծում էինք։ Դա կնշանակի, որ Երկիրը թերևս ավելի բախտավոր, քան մենք գիտենք։ Դա կնշանակի, որ մեր գալակտիկայում կարող է լինել շատ ավելի քիչ կենդանի աշխարհներ, քան մենք հուսահատաբար ենք ցանկանում։ Բայց անկախ նրանից, թե ինչ կգտնենք, Տիտանը կզինի մեզ տվյալներով։ Իրական, չափելի, վերլուծելի տվյալներով։ Եվ գիտությունը առաջանում է տվյալներից։ Յուրաքանչյուր դիտում, յուրաքանչյուր չափում, յուրաքանչյուր վերլուծություն ավելացնում է մեր հասկացողության մեջ։ Dragonfly-ն կտրամադրի տարիների տվյալներ Տիտանի օրգանական քիմիայի, մթնոլորտային դինամիկայի, մակերեսի աշխարհաքայքայության, հավանական կենսաբանական ակտիվության մասին։ Իսկ Dragonfly-ից հետո կգան ավելի բարդ առաքելություններ։ Թերևս հորատիչ, որը կհասնի ստորերկրյա ջրային օվկիանոս, թերևս նավակ, որը կլոկլողա Լիգեա մարեի մեթանային ալիքների վրա, թերևս երկարատև օդապարիկ, որը կպտտի Տիտանի երկնքում տարիների ընթացքում հետևելով սեզոնային փոփոխություններին, թերևս նմուշների վերադարձման առաքելություն, որը կբերի երկիր տիտանյան նյութ լաբորատորիական վերլուծության համար։ Յուրաքանչյուր այս առաքելություն կառուցվելու է նախորդների վրա։ Յուրաքանչյուրը կպատասխանի հարցերի և կբարձրացնի նորերը։ Եվ աստիճանաբար, տասնամյակների, թերևս դարերի ընթացքում մենք կկազմենք լիակատար պատկեր Տիտանի մասին։ Մենք կհասկանանք նրա քիմիան, նրա եղանակը, նրա աշխարհաքայքայությունը և վերջապես նրա կենսաբանական կարգավիճակը։
Բայց թույլ տվեք պատասխանել մեկ հարցի, որը հավանաբար մտածում եք. ինչու այսքան ջանք։ Ինչու ծախսել միլիարդավոր դոլարներ, տասնամյակների աշխատանք, տարիների սպասում, միայն հասկանալու համար, թե արդյոք մի հեռավոր լուսինը ունի կյանք։ Ինչու է սա կարևոր, երբ երկրի վրա մենք ունենք քաղցը, հիվանդությունները, կլիմայական փոփոխությունները, անհավասարությունը։ Պատասխանը պարզ է եւ խորը միաժամանակ։ Մենք հետազոտում ենք, քանի որ հետազոտությունը մեզ դարձնում է մարդ։ Քանդել անհայտը, հասկանալ անհասկանալին, տեսնել այն, ինչ չէր տեսվել նախկինում, սա ոչ թե շռայլություն է, այլ հիմնական մարդկային կարիք։ Այն նույնքան հիմնական է, որքան սնունդը, որքան ապաստանը, որքան սերը։ Մենք տեսակ ենք, որը հարց է տալիս։ Ավելին, տիեզերական հետազոտությունը մեզ տալիս է ավելին, քան պարզապես գիտելիք։ Այն մեզ տալիս է տեխնոլոգիաներ։ Յուրաքանչյուր առաքելություն պահանջում է նորարարություններ ճարտարագիտության, նյութաբանության, կոմպյուտերային ծրագրերի, կապի մեջ։ Այս նորարարությունները ժամանակով գտնում են ծրագրեր երկրի վրա։ Տիեզերական ծրագրից ծագած տեխնոլոգիաները ներառում են արբանյակային կապը, GPS-ը, եղանակի կանխատեսումը, բժշկական պատկերումը, արևային վահանակները եւ հազարավոր ուրիշ նորարարություններ, որոնք մենք օգտագործում ենք յուրաքանչյուր օր։ Բայց ավելի կարևոր նույնիսկ տեխնոլոգիաներից է հեռանկարը։ Երբ մենք նայում ենք Տիտանին, մենք հիշում ենք, որ մենք փոքր ենք։ Մեր անհատական մտահոգություններ, մեր ազգային սահմաններ, մեր պատմական հակամարտություններ, դրանք բոլորը դառնում են աննշան, երբ դիտարկում ենք տիեզերքի անվերջությունը։ Մենք հիշում ենք, որ մենք բոլորս մասն ենք մեկ տեսակի, որը բնակվում է մեկ փխրուն մոլորակի վրա, որը պտտվում է մեկ միջին աստղի շուրջ, որը գտնվում է մեկ գալակտիկայի ծայրամասում։ Այս հեռանկարը խոնարհություն է բերում։ Այն մեզ հիշեցնում է, որ մեր տարբերությունները փոքր են համեմատած մեր ընդհանուր մասերի հետ։ Այն մեզ ոգեշնչում է համագործակցելու, միավորվել ընդհանուր նպատակների շուրջ։ Երբ Dragonfly-ն թռչի Տիտանի երկնքում, այն կներկայացնի ոչ թե մեկ երկիր, այլ մարդկությունը որպես ամբողջություն։ Այն կառուց մեր խնդիր որպես տեսակ, հասկանալ մեր տեղը տիեզերքում։ Վերջապես, Տիտանի ուսումնասիրությունը թյունը մեզ հիշեցնում է կյանքի թանկարժեքության մասին։ Երբ մենք տեսնում ենք, թե որքան բարդ պայմաններ են պահանջվում կյանքի համար, երբ մենք հասկանում ենք, թե որքան անհավանական էր, որ երկիրը ունենար ճիշտ ջերմաստիճանը, ճիշտ մթնոլորտը, ճիշտ քիմիան, մենք սկսում ենք գնահատել մեր սեփական աշխարհը ավելի։ Երկիրը ոչ թե պարզապես մեկ այլ ապարային մոլորակ է, այն օազիս է։ Այն կյանքով լի աշխարհ է մահացու տիեզերքում։ Եվ մենք ենք այդ կյանքի խնամակալները։ Մենք ունենք պատասխանատվություն պահպանելու այն։ Պահպանելու երկրի բազմազանությունը, նրա էկոհամակարգերը, նրա դրացիությունն ապրելու համար։ Եվ երբ մենք նայում ենք ձում ենք դեպի Տիտան եւ տեսնում մի աշխարհ, որն ունի պրեբիոտիկ քիմիա, բայց հավանաբար ոչ բարդ կյանք, մենք գնահատում ենք մեր սեփական աշխարհը եւս ավելի։ Հիմա մենք ունենք տեխնոլոգիա, փաստացի փնտրելու կյանք այլ աշխարհներում։ Մենք ունենք հեռադիտակներ վերլուծելու էկզոմոլորակների մերի մթնոլորտները։ Մենք ունենք տիեզերանավեր ուսումնասիրելու լուսինները մեր սեփական արեգակնային համակարգում։ Մենք ունենք նախագծեր հորատելու օվկիանոսները սառցե կեղևների տակ։ Մենք ունենք պլաններ վերցնելու նմուշներ օտար աշխարհներից եւ բերելու դրանք երկիր։ Հաջորդ 20 տարիների ընթացքում մենք կկարողանանք պատասխանել հարցին, որը մարդկությունը տանջել է հազարավոր տարիներ։ Կա արդյոք կյանք մի այլ տեղ։ Եվ եթե այո, տարբեր է այն մեր կյանքից։ Պատասխանները կփոխեն մեր աշխարհայացքը։ Նրանք կվերասահմանեն մեր տեղը տիեզերքում։ Դրանք կտան մեզ նոր հեռանկար կյանքի, տիեզերքի եւ մեր ապագայի մասին։ Տիտանը, այս հեռավոր նարնջագույն աշխարհը մեթանային ծովերով, դարձել է այդ հարցման կենտրոնը։ Այն ոչ թե միայն հետաքրքիր տեղ է, այն փորձարարական կայան է, որտեղ տիեզերքն ինքը կատարում է առաքելությունը, ցույց տալ մեզ, թե ինչ ուրիշ է հնարավոր։ Եվ մենք, այս փոքրիկ տեսակը փոքրիկ կապույտ մոլորակի վրա, պատրաստում ենք սովորել պատասխանը։ Սպասելիս մենք պետք է հարգենք մեզ մեր հետաքրքրասիրության համար։ Մենք պետք է հպարտանանք մեր խելքի համար։ Մենք պետք է ճանաչենք, որ մենք մարդիկ ունենք ինչ-որ անհատական։ Մենք ծագել ենք տիեզերքից։ Մենք կազմված ենք աստղերի տարրերից, իսկ հիմա մենք փորձում ենք հասկանալ այն տիեզերքը, որը մեզ ստեղծել է։ Սա մեծ արկածախնդրությունն է, սա վերջնական հետազոտությունն է։ Եվ Տիտանը, այս մեթանային աշխարհը, -179 աստիճանում այն տեղն է, որտեղ հաջորդ գլուխը այդ պատմության կգրվի։ Կա մի հարց, որը ավելի խորն է, քան կա արդյոք կյանք Տիտանի վրա։ Այդ հարցն է. կճանաչենք մենք կյանքը, երբ կտեսնենք այն։ Մտածեք սրա մասին։
Մենք ստեղծել ենք ողջ մեր կենսաբանությունը, մեր դեղագործությունը, մեր բժշկությունը, հիմնվելով մեկ օրինակի վրա՝ երկրի կյանքը։ ԴՆԹ, ՌՆԹ, սպիտակուց-սպիտակուցներ, լիպիդներ, ջրային լուծույթներ։ Մենք սովորել ենք ճանաչել կյանքը նրա արտաքին նշանների միջոցով՝ շարժում, աճ, բազմացում, մետաբոլիզմ։ Բայց ինչ կլինի, եթե տիտանի վրա կյանքը այնքան օտար է, այնքան տարբեր, որ մեր բոլոր ընդունված նշանները չեն գործում։ Եվրոպական տիեզերական գործակալության աստրոբիոլոգները 2020 թվականին կատարեցին մտքի փորձ։ Նրանք հարցրեցին. Ինչ կլիներ, եթե տիտանի վրա կյանքը այնքան դանդաղ է, որ մեկ սերնդի ցիկլը տևում է 500 տարի։ Մենք կնկատենք այդպիսի կյանք։ Dragonfly-ն կգործի 2 տարի։ 2 տարվա ընթացքում այդպիսի օրգանիզմը չէր փոխվի։ Այն կթվար անշարժ, անկենդան։ Մենք կանցնեինք նրա կողքով եւ չէինք իմանա, որ այն կենդանի է։ Կամ ավելի խորը, ինչ կլիներ, եթե տիտանյան կյանքը գոյություն ունի որպես բաշխված ցանց։ Ոչ թե անհատական օրգանիզմներ, այլ քիմիական միջավայրի ամբողջական պատեր, ինտերակտիվ խոսող միմյանց հետ մեթանի մեջ լուծված մոլեկուլների միջոցով։ Այդ կյանքը չէր ունենա սահմաններ, այն չէր լինի այստեղ կամ այնտեղ, այն կլիներ ամենուր միաժամանակ։ Ինչպես կփնտրեինք մենք այդպիսի բան, ինչպիսի նմուշ կվերցնեինք, կամ ավելի ակնածելի, բայց ոչ պակաս խնդրահարույց, ինչ կլիներ, եթե տիտանյան կյանքը գոյություն ունի միայն որոշակի սեզոնում։ Տիտանի 1 տարին 30 երկրի տարի է։ Հնարավոր է, որ կյանքը արթնանում է միայն լույսի հարաբերական առատության սեզոնում եւ անցնում է դրացի պահման վիճակի մնացած ժամանակահատվածում։ Եթե Dragonfly-ն ժամանի սառած սեզոնում, հնարավոր է, որ կյանքը կլինի այնտեղ, բայց ոչ ակտիվ, ոչ շարժվող, ոչ մետաբոլիզման, պարզապես սպասող։ Սասող։ Սա խնդիրն է ոչ թե տեխնոլոգիական, այլ ճանաչողական։ Մենք չգիտենք, թե ինչ փնտրում ենք, քանի որ մենք երբեք չենք տեսել այն նախկինում։ Մենք նման ենք մարդուն, ով երբեք չի տեսել ծառ եւ փորձում է ճանաչել անտառ։ Մենք ունենք գործիքներ, սպեկտրոմետրներ, մանրադիտակներ, քիմիական վերլուծիչներ, բայց այդ գործիքները նախագծված են հայտնագործելու այն, ինչ մենք արդեն գիտենք։ Դրանք փնտրում են ածխածին, ազոտ։ Քեմբրիջի տեխնոլոգիական ինստիտուտի գիտնականները փորձեցին մշակել ագնոստիկ կյանքի հայտնագործողներ։ Սենսորներ, որոնք չեն փնտրում կոնկրետ մոլեկուլներ, այլ փնտրում են օրինաչափությունների ընդհանուր նշաններ։ Էնտրոպիայի կրճատում, էներգիայի հոսքի անհետաձգելի վերաբաշխում, ինֆորմացիայի ինքնակազմակերպված կառուցվածքներ։ Սա հիանալի տեսություն է, բայց գործնականում դժվար է իրականացնել։ Տիեզերքը լի է անկենդան պրոցեսներով, որոնք ստեղծում են օրինաչափություններ։ Բյուրեղներ ինքնակազմակերպվում են, կոնվեկցիոն բջիջները ստեղծում են կանոնավոր նախշեր, քիմիական ռեակցիաները առաջացնում են պարբերական օսիլյացիաներ։ Ինչպես տարբերենք կյանքը անկենդան բարդությունից։ Սա ծածկված հարց աստրոբիոլոգիայում։ Մենք ունենք սահմանումներ, մենք ունենք կենսակերտեր, բայց սահմանագիծը մնում է մթթիկ։ Վիրուսները կյանք են, թե պարզապես բարդ մոլեկուլներ։ Պրիոնները, սպիտակուցները, որոնք կարող են վարակել ուրիշ սպիտակուտակուցներ։ Կրիստալները, որոնք աճում են եւ բազմանում։ Որտեղ է գիծը։ Եվ հետո կա ժամանակի հարցը։ Տիտանի վրա, որտեղ ջերմաստիճանը -179 աստիճան է, քիմիական ռեակցիաները տեղի են ունենում 100 անգամներ, 1000 անգամներ, հավանաբար միլիոն անգամներ ավելի դանդաղ, քան երկրի վրա սենյակային ջերմաստիճանում։ Երկրի վրա կյանքը ծագեց մոտավորապես 500 միլիոն տարվա ընթացքում անկենդան քիմիայից։ Տիտանի վրա նույն պրոցեսը կարող է պահանջել 5 միլիարդ տարի։ Տիտանը, որը ձևավորվել է արեգակնային համակարգի հետ, ունի 4 միլիարդ 600 միլիոն տարի։ Արդյոք բավական ժամանակ է անցել։ Հավանաբար ոչ։ Երկրի վրա կյանքը հայտնվեց հարաբերականորեն արագ, քանի որ ջերմաստիճանը թույլ էր տալիս արագ քիմիա։ Տիտանի վրա, նույնիսկ եթե բոլոր բաղադրամասերն այնտեղ են, պրոցեսը հավանաբար դեռ վաղ փուլերում է։ Մենք կարող ենք դիտել պրեբիոտիկ քիմիա։ Մենք կարող ենք դիտել պրոտոկյանք, բայց ոչ բարդ օրգանիզմներ, ոչ էկոհամակարգեր, ոչ բանականություն։ Սա նշանակում է, որ նույնիսկ եթե Dragonfly-ն չգտնի վերջնական ապացույց կյանքի, դա չի նշանակում, որ Տիտանը մեռյալ աշխարհ է։ Դա կարող է նշանակել պարզապես, որ մենք շատ վաղ ժամանեցինք։ Կյանքը կարող է լինել այնտեղ, բայց դեռ անտեսանելի պարզության մեջ։ Կամ այն կարող է այնտեղ լինել ապագայում, երբ պայմանները փոխվեն, երբ էվոլյուցիան ունենա ավելի ժամանակ։ Կա նաև հակառակ հնարավորությունը։ Ինչ կլիներ, եթե մենք արդեն ուշ ենք։
Ինչ կլիներ, եթե Տիտանի վրա կյանք կար 3 միլիարդ տարի առաջ, երբ արևը ավելի երիտասարդ էր և Տիտանը ավելի տաք էր։ Ինչ կլիներ, եթե այդ կյանքը անհետացավ, երբ պայմանները դարձան չափազանց ցուրտ։ Տիտանի մակերեսը անընդհատ փոփոխվում է կրատերավորմամբ, էրոզիայով, թոլինային տեղումներով։ Եթե կար կյանք, նրա հետքերը կարող են լինել թաղված խորքերում, անհասանելի մեր ներկայիս տեխնոլոգիաներին։ Սա կենսաբանական ծածկված նյութ խնդիրն է։ Անցյալի ապացույցները կոր կարող են գնալ, և մենք մնում ենք հարցով պատասխանից բաց։ Բայց կա նաև փիլիսոփայական խորություն, որը դեռ ավելի խոր է։ Ինչ է իրականում կյանքը։ Մենք սահմանել ենք այն որպես ինքնակայուն քիմիական համակարգ, որը ունակ է դարվինյան էվոլյուցիայի։ Բայց սա սահմանում է ֆունկցիոնալ հիմքով։ Այն ասում է, թե ինչ անում է կյանքը, ոչ թե ինչ է կյանքը։ Կյանքը տեղեկատվություն է։ Կյանքը էներգիայի հոսքի մի հատուկ կազմակերպում։ Կյանքը տիեզերքի մի հատկություն, ինչպես գրավիտացիան կամ էլեկտրամագնետիզմը։ Որոշ տեսաբաններ, ինչպիսին է Պոլ Դեյվիսը, առաջարկել են, որ կյանքը տեղեկատվության հոսք է։ Ոչ թե կոնկրետ մոլեկուլներ, այլ նախշերի ինքնապատրաստում։ Այս տեսանկյունից ԴՆԹ-ն կարևոր է ոչ թե իր քիմիական կազմի համար, այլ որովհետև այն պահում է տեղեկատվություն։ Տիտանյան կյանքը, եթե այն գոյություն ունի, չէր օգտագործի ԴՆԹ, բայց այն կօգտագործեր որևէ մեխանիզմ տեղեկատվության պահման, փոխանցման և փոփոխման համար։ Եթե Dragonfly-ն գտնի մոլեկուլներ, որոնք կարող են կատարել այդ ֆունկցիաները, կարող ենք մենք ասել, որ գտել ենք կյանք։ Խնդիրն այն է, որ տեղեկատվությունը վերացականան է։ Այն չի գոյություն ունենում սեփական իրավունքով, միայն որպես մոլեկուլների կամ էներգիայի կազմակերպում։ Ինչպես փնտրենք վերացական բան ֆիզիկական աշխարհում։ Եվ հետո կա ամենախորը հարցը. արդյոք կյանքը համընդհանուր երևույթ է, թե տեղական պատահականություն։ Եթե Տիտանի վրա չկա կյանք, չնայած բոլոր օրգանական նյութերի էներգիայի հոսքի հեղուկ լուծիչի, սա կարող է նշանակել, որ կյանքը դժվար է ծագում։ Կարող է լինել, որ պահանջվում են պայմաններ, որոնք այնքան հատուկ են, այնքան նուրբ են, որ դրանք հազվագյուտ են տիեզերքում։ Եթե այդպես է, երկիրը բացառիկ է։ Եվ մենք, կյանքը, որը զարգացրել է գիտակցություն, ենք անհավանական բախտավորություն։ Բայց եթե Տիտանի վրա կա կյանք, նույնիսկ պարզ պրիմիտիվ ձևերով, սա կնշանակի, որ կյանքը համընդհանուր է։ Այն կնշանակի, որ երկու անկախ ծագումներ տեղի են ունեցել մեկ արևային համակարգում, մեկը երկրի վրա, մեկը Տիտանի վրա։ Եթե երկու ծագումներ տեղի են ունեցել այստեղ, ապա միլիարդավոր ծագումներ պետք է տեղի են ունեցել ուր էլ որ լինի տիեզերքում։ Գալակտիկաներն ապրող աշխարհներով, տիեզերքը լի կյանքով։ Բայց նույնիսկ եթե կյանքը համընդհանուր է, բանականությունը համընդհանուր է։ Կյանքը ծագեց երկրի վրա մոտավորապես 3 միլիարդ 70 տարի առաջ։ Բանականությունը կոգնիտիվ կարողություն, որը կարող է մտածել իր սեփական գոյության մասին, ի հայտ եկավ ընդամենը 200,000 տարի առաջ Homo sapiens-ի հետ։ 3 միլիարդ 850 միլիոն տարի կյանք առանց բանականության։ Սա նշանակում է, որ բանականությունը, եթե այն առաջանում է շատ ուշ։ Հետևաբար, նույնիսկ եթե Տիտանի վրա կա կյանք, այն հավանաբար երբեք չի զարգացնի բանականություն, պարզապես ժամանակ չկա։ Արևը կվերածվի կարմիր հսկայի 5 միլիարդ տարվա ընթացքում և կվերածի ողջ ներքին արեգակնային համակարգը արտահոսքի։ Տիտանի վրա, որտեղ էվոլյուցիան տեղի է ունենում մանդաղ տեմպերով, 5 միլիարդ տարի թերևս բավական է միայն զարգացման բազմաբջջային օրգանիզմներ։ Ոչ նեյրոնային ցանցեր, ոչ գլխուղեղներ, ոչ գիտակցություն։ Դա թերևս ճակատագիրն է Տիտանի։ Կյանք, եթե այն գոյություն ունի, որը երբեք չի իմանա իր սեփական գոյության մասին։ Կյանք, որը երբեք չի հարցնի ով եմ ես կամ ինչու եմ ես այստեղ։ Կյանք, որը պարզապես գոյություն կունենա, կկերակրվի, կբազմանա և կվերածվի, առանց երբևիցե գիտակցելու ինքն իրեն։ Իսկ մենք, Homo sapiens-ը, փոքրիկ տեսակը փոքրիկ կապույտ մոլորակի վրա զարգացրել ենք այդ հասուն կարողությունը։ Մենք կարող ենք մտածել մեր սեփական մասին։ Մենք կարող ենք հարց տալ մեր ծագման, մեր ճակատագրի, մեր նշանակության մասին։ Մենք կարող ենք կառուցել հեռադիտակներ և տիեզերանավեր, ուսումնասիրելու տիեզերքը։ Մենք կարող ենք փնտրել այլ կյանք, այլ բանականություն, այլ գիտակցություն։ Սա հրաշքն է, որին մենք հազվադեպ անդրադառնում ենք։ Տիեզերքը, այդ հսկայական տարածությունը, հիդրոգենի, հելիումի, մութ նյութի, մութ էներգիայի, պարունակում է տեղեր, որտեղ նյութը կազմակերպվել է այնքան բարդ ձևով, որ այն կարող է մտածել։ Մենք ենք այդ տեղերից մեկը։ Մենք ենք տիեզերքի այն մասը, որը կարող է դիտել ինքն իրեն և զարմանալ։
44 տարի առաջ Քարլ Սեյգանը ասաց. «Մենք ենք տիեզերքի միջոցը ինքն իրեն ճանաչելու համար»։ Եվ սա ճիշտ է։ Մենք կազմված ենք աստղերի մեջ ստեղծված տարրերից։ Մեր մարմինների ածխածինը, ազոտը, օքսիգենը, երկաթը բոլորը կեղծվել են աստղերի ներսում եւ ցրված տիեզերք սուպերնովա պայթյուններով։ Մենք բառացիորեն աստղերի փոշի ենք։ Իսկ հիմա այդ աստղերի փոշին կազմակերպվել է այնպիսի ձևով, որ այն կարող է մտածել, զգալ, ստեղծել, հարց տալ։ Բայց սա բերում է խորը տարօրինակություն։ Մենք փնտրում ենք կյանք այլ աշխարհներում։ Մենք փնտրում ենք բանականություն այլ աստղերի մոտ։ Բայց ինչու։ Ինչու է մեզ այդքան կարևոր իմանալ, թե արդյոք մենք մենակ ենք։ Թերևս քանի որ միայնությունը վախենալի է։ Թերևս քանի որ մենք ցանկանում ենք հավատալ, որ տիեզերքն ունի նպատակ, իմաստ, ուղղություն։ Թերևս քանի որ գիտակցությունը, այդ կարողությունը լինել տեղյակ սեփական գոյության մասին, զգում է իր մեկուսացվածությունը եւ փնտրում է կապ։ Բայց հիմա պատկերացրեք այս պահը։ Դուք, մարդ, կազմված աստղերի փոշուց, նստած եք երկրի վրա, մոլորակ, որը պտտվում է միջին չափի աստղի շուրջը, որը գտնվում է միջին չափի գալակտիկայի ծայրամասում։ Եվ դուք կարդում եք բառեր Տիտանի մասին, Լուսին, որը պտտվում է Սատուրնի շուրջը 1 միլիարդ 200 միլիոն կիլոմետր հեռու։ Եվ այդ Լուսինը, այդ ցուրտ, օտար աշխարհը մեթանային ծովերով թերևս, ուղում է հարցեր նման ձերինը։ Ոչ բառեր, ոչ լեզու, ոչ գիտակցություն, ինչպես մենք հասկանում ենք այն, բայց քիմիա։ Քիմիա, որը պայքարում է դեպի կազմակերպում, դեպի բարդություն, դեպի ինչ-որ բան, որը կարող է կյանք դառնալ։ Եվ թերևս միլիարդավոր տարիների ընթացքում այդ քիմիան կզարգանա։ Այն կդառնա ինչ-որ բան, որը կարող է մտածել։ Եվ այնուհետև միլիարդավոր տարիներ այժմից տիտանյան մտածողները, եթե դրանք երբևէ գոյություն ունենան, կհայտնագործեն հին աշխարհ կապույտ մոլորակ, որը մեկ անգամ ապրում էր, բայց հիմա մեռած է։ Եվ նրանք կհարցնեն. արդյոք այնտեղ երբևէ եղել է մտածող կյանք։ Սա ժամանակի տարածքն է, եւ մեր դժբախտությունը կամ մեր բախտը այն է, որ մենք գոյություն ունենք հենց հիմա։ Ոչ 3 միլիարդ տարի առաջ, երբ երկիրը ունեին միայն պարզ բակտերիաներ։ Ոչ 3 միլիարդ տարի ապագայում, երբ արևը կվերածվի կարմիր հսկայի եւ կբնաջնջի ողջ արեգակնային համակարգը, այլ հենց հիմա, այս պահում։ Երբ մենք բավականին զարգացած ենք ունենալու տեխնոլոգիա ուսումնասիրելու այլ աշխարհներ, բայց դեռ բավականաչափ պարզ, որ չգիտենք պատասխանները։ Եվ Տիտանը սպասում է։ Դեռ 12 տարի մինչև Dragonfly-ը հասնի։ 12 տարի մարդկային չափանիշներով, բայց հազարավոր միլիոնավոր տիտանյան հավանական կյանքի ժամանակով։ Եթե այնտեղ կան մեթանի վրա հիմնված օրգանիզմներ, որոնց սերունդները տևում են հարյուրավոր տարիներ, ապա 12 տարին ընդամենը բախտավոր վայրկենական փայլատակում է։ Բայց հաջորդ 12 տարիների ընթացքում մենք կշարունակենք փոխվել։ Երեխաները, որոնք ծնվեցին այս տարի, կլինեն 12-ամյա, երբ Dragonfly-ն իջնի։ Նրանք կաճեն աշխարհում, որտեղ տիտանի ուսումնասիրությունը նորմալ է։ Նրանք կգիտեն, որ մեթանի վրա հիմնված քիմիան կարող է ստեղծել բարդություն։ Նրանք կհասկանան, որ կյանքը ոչ թե կուրելու երևույթ է, այլ հավանաբար համընդհանուր։ Եվ նրանք հավանաբար կդառնան այն սերունդը, որը վերջապես կպատասխանի հարցին։ Բայց ինչպիսին էլ որ լինի պատասխանը, իրական հարցը հավանաբար այլ է։ Իրական հարցը ոչ թե կա արդյոք կյանք տիտանի վրա է, իրական հարցը ինչ է կյանքը, ինչու գոյություն ունի այն եւ որն է մեր տեղը այն ամենի մեջ։ Եվ հիմա մեկ վերջին անգամ, եկեք վերադառնանք այն պատկերին, որով սկսեցինք։ Պատկերացրեք աշխարհ, որտեղ անձրևը չի ընկնում ջրով, այլ մեթանով։ Այդ անձրևը ընկնում է հենց հիմա։ Մինչ դուք կարդում եք այս բառերը, Տիտանի վրա, Կրակեն Մարեի վրա, մեթամեթանային ամպից կաթիլներ իջնում են դանդաղ, բարակ մթնոլորտի միջով։ Յուրաքանչյուր կաթիլ պարունակում է լուծված օրգանական մոլեկուլներ, թոլիններ, ածխաջրածիններ, սիանիդներ, ամինաթթուների նախորդներ։ Յուրաքանչյուր կաթիլ բառացիորեն է պրեբիոտիկ ծով, փոքրիկ քիմիական լաբորատորիա, որտեղ մոլեկուլները փոխազդում են, միանում են, բացվում են, փորձում են ստեղծել ինչ-որ նոր։ Այդ կաթիլները ընկնում են մակերեսին, որոշները ընկնում են լճի մեջ, խառնվում մեթանի խորին շերտերի հետ։ Ուրիշները ընկնում են դյունների վրա, թրջում սառցե մակերեսը, թողնելով օրգանական նստվածքներ, որոնք կմնան այնտեղ տարիների, տասնամյակների, դարերի ընթացքում։ Եվ յուրաքանչյուր կաթիլ ավելացնում է բարդության աղմուկին, յուրաքանչյուրը ավելացնում է հավանականությանը։ Արդյոք այդ կաթիլներից մեկը ինչ-որ տեղ, ինչ-որ ժամանակ կպարունակի մոլեկուլների ճիշտ համակցություն։ Մոլեկուլները, որոնք կարող են իրենց պատճենել։ Մոլեկուլները, որոնք կարող են կապակցվել միմյանց հետ եւ ստեղծել ինչ-որ նոր։
Մոլեկուլները, որոնք կանցնեն սահմանագիծը անկենդանից դեպի կենդանի։ Մենք չգիտենք, բայց անձրևը շարունակվում է, տասնամյակ առ տասնամյակ, միլիոն տարի առ միլիոն տարի։ Տիտանն ունի ժամանակ, եթե ոչ հիմա, ապա հավանաբար երբեք։ Բայց դա հարցն է, որը մենք չենք կարող պատասխանել նստած երկրի վրա։ Մենք պետք է գնանք այնտեղ, մենք պետք է դիտենք, մենք պետք է չափենք, մենք պետք է փորձենք հասկանալ։ Եվ երբ Dragonfly-ն վերջապես իջնի, երբ նրա ռոտորները պտտվեն նարնջագույն մշուշի միջով, երբ նրա սենսորները սկսեն վերլուծել օրգանական հարստությունը, որը թափվում է երկնքից, մենք կլինենք մեկ քայլ ավելի մոտ հասկանալուն։ Ոչ վերջնական պատասխան, այլ ավելի խորը հարցեր, ավելի նուրբ հասկացողություն, ավելի լայն փերվելի լայն հեռանկար։ Քանի որ իրականում որքան շատ մենք սովորում ենք, այնքան մենք հասկանում ենք, թե որքան քիչ գիտենք։ Յուրաքանչյուր պատասխան բացում է 10 նոր հարցեր։ Յուրաքանչյուր հայտնագործություն բացահայտում է 10 նոր առեղծվածներ։ Սա տիեզերքի բնույթն է, այն անվերջ կոճակային տիկնիկ է։ Ամեն շերտի տակ մեկ այլ շերտ, ամեն հարցի հետևում ավելի խորը հարց։ Իսկ մենք, փոքրիկ տեսակը փոքրիկ մոլորակի վրա, շարունակում ենք հարց տալ։ Ոչ քանի որ մենք ակնկալում ենք վերջնական պատասխաններ, այլ քանի որ հարցումը հենց այդ բանն է, որ մեզ դարձնում է մարդ։ Հետաքրքրասիրությունը, զարմանքը, կարոտը հասկանալու։ Սրանք են մեր ամենախորն բնազդները։ Եվ Տիտանը, այս հեռավոր աշխարհը մեթանային անձրևով դարձել է մեր հերթ հայելին։ Այն մեզ ցույց է տալիս, որ տիեզերքը շատ ավելի տարօրինակ է, քան մենք երևակայել ենք։ Այն մեզ հիշեցնում է, որ մեր երկրակենտրոն կանխակալությունները սահմանափակում են մեզ։ Այն մեզ հրավիրում է մտածել ավելի լայն, երևակայել ավելի համարձակ, ընդունել անորոշությունը։ Թերևս ամենակարևոր դասը, որը Տիտանը սովորեցնում է մեզ, այս է. մենք չգիտենք, թե ինչ է հնարավոր։ Մենք ունենք մեր տեսությունները, մեր մոդելները, մեր հաշվարկները, բայց տիեզերքը անընդհատ մեզ զարմացնում է։ Անընդհատ բացահայտում է նոր երևույթներ, նոր պրոցեսներ, նոր հնարավորություններ, որոնք մենք երբեք չէինք կանխատեսել։ Հետևաբար, երբ մենք հարցնում ենք, կա արդյոք կյանք Տիտանի վրա, մենք իրականում հարցնում ենք ինչ-որ շատ ավելի խորը։ Մենք հարցնում ենք, ինչ ուրիշ է հնարավոր։ Որքան տարբեր կարող է լինել իրականությունը մեր ենթադրություններից։ Ինչ ուններից։ Ինչ են մեր սահմանափակումները եւ ինչպես կարող ենք դրանք անցնել։ Եվ սրանք հարցեր են, որոնք դուք կարող եք տանել ձեզ հետ։ Ոչ միայն Տիտանի մասին, այլ ձեր սեփական կյանքի մասին։ Դուք կազմված եք նույն տարրերից, որոնք կան Տիտանի վրա։ Ածխածին, ազոտ, հիդրոգեն, օքսիգեն։ Բայց այդ տարրերը ձեր մեջ կազմակերպվել են անհավանական բարդությամբ։ Դուք ունեք 70 շշտարելիոն բջիջներ, որոնք աշխատում են համաձայնության մեջ։ Դուք ունեք նեյրոնային ցանց, որը պարունակում է 100 միլիարդից ավելի կապեր։ Դուք կարող եք մտածել, զգալ, ստեղծել, սիրել։ Դուք հրաշք եք։ Ոչ մեկ փիլիսոփայական իմաստով, բառացի։ Դուք կազմված եք աստղերից։ Դուք տիեզերքի մի մասն եք, որը զարգացել է կարողություն իմանալ իր սեփական մասին։ Եվ հենց հիմա, այս պահին, դուք կարդում եք բառեր, որոնք գրված են մի այլ մտածողի կողմից, մտածող, ով զարմացած է նույն հարցերով։ Տիտանի անձրևը շարունակվում է։ Մեթանային կաթիլները շարունակում են ընկնել։ Եվ ինչ-որ տեղ, գուցե այդ կաթիլներում, գուցե այնտեղ, մթնոլորտի խորքերում, գուցե լճերի մեջ, ինչ-որ բան դանդաղորեն, անհասկանալիորեն, անխուսափելիորեն շարժվում է դեպի բարդությունը, դեպի կազմակերպումը, դեպի կյանքը։ Կամ թերևս ոչ։ Թերևս Տիտանը կմնա անապրելի աշխարհ, լի պրեբիոտիկ քիմիայով, բայց երբեք չհասնող կյանքի սահմանագծին։ Բայց նույնիսկ եթե այդպես է, Տիտանն արդեն փոխել է մեզ։ Այն ընդլայնել է մեր երևակայությունը։ Այն խոնարհեցրել է մեզ մեր անգիտության դեմ։ Այն հիշեցրել է մեզ, որ տիեզերքը շատ ավելի խորհրդավոր է, քան մենք երբևէ կպատկերացնենք։ Եվ գուցե սա իրական պատասխանն է։ Ոչ այո կամ ոչ, այլ մենք դեռ չգիտենք, բայց մենք հարցնում ենք։ Եվ հարցումը, այս անվախ, անվերջ, տանջող ձգտումը դեպի հասկացողություն